Մեծարքո նախագահ, հարգելի հյուրեր, շնորհակալություն կհայտնենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կողմէ կազմակերպված Արևմտյան Հայաստանի մարտահրավերները քիդաժողովին ծեր մասնակցությունը բերելու համար։ Այժմ պիտի հնչէ Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրհներգը, կխնդրեմ ոտքի։ Օժան ասկեր, զովքեն ժողեն, Եկեք մշոտ աշկեն պատել, ուժան ասկյան, զորքեն ժովել, Եկեք մշոտ աշկեն պատել, Սուրտակ ուզեր, ջնջեն մեզի, զարդի լավ մերնիմ կեզի, Սուրտակ ուզեր, ջնջեն մեզի, զարդի լավ մերնիմ կեզի, կարջ մշեցի արգունդալով, ոտա երգին էր հանգալով, կարջ մշեցի արգունդալով, ոտա երգին էր հանգալով, անսավ դուրքի արգնդալով, զարդի լավ մերնիմ կեզի, անսավ դուրքի հարգեր տալում, զարդի լավ մերնիմ կեզի, ինչ անիս են խուշ ազգերին, որս պանեց չերջապոյին, ինչ անիս են խուշ ազգերին, որս պանեց չերջապոյին, մեր խուշ տողեց չորորոսին, զարդի լավ մերնիմ կեզի, մեր ուստոհեց որորոցին, զարդի լավ մերնիմ կեզի։ Կխնդրեմ մեկ վարգյան լրությամբ հոտնգայս հարկենք մեր հայ ազգի բոլոր նահատակներու հիշատակը։ Այժմ պեմ գհրավիրենք Քուրմ Միհր Հայկազունին, որպես իր օրհնությամբ մեկնարկը տա Արևմտյան Հայաստանի Հանրապետության կողմէ կազմակերպված քիդաժողովին։ Հավատամ զիտու ես զորավիկը պարվո, քանզի տեսանեմ զիտու ես կստմգամ պատճառ և արարիչ կենդանության արարածոց, որ պաշխես վարձս ըստ գործոց և ըստ բանից, դաս սպարին պարվու և սճարըն չարին։ Հավադամ զիտու ես ամենաբարի և աղպույր լուսո վասն աշխարի, ամենային ոգ ընդրիցես կեզ իպրև աղպույր լուսո, սկեզ զով արարիչ ամենապարերար լույս, դու արարեր զամենային իրս ճշպարիտ, և սպարին կո պարի մդածըտ զորությամբ։ Արեք միհր, դու գաս ոգեղեն համայն աշխարհի, պաց ստրունս երկնայինս, որ տակուցանենս բայց զար երեսքո, չապավորյաս պայլն գուրացուցիչ, ճարակայտից ընքոց, զի հասու եղիցուկ ժշմարդությանս կում, հավիտյան ուսոզ խրատ և զիմաստություն, և դուր մեզ զանազանելս ճշմարդությունն ի Հարգելի հայրենակիցներ, հարգելի պատգամավորներ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի լիգին վարչապետ, հարգելի լիգին խորհրդարանի նախագահ, հարգելի լիգին արտաքին գործոստ նախարար, սիրելի հյուրեր, մենք այսօր միացել ենք Արևմտյան Հայաստանի մարտահրավերներում մասին բաժնվելու, խոսելու, ներգայացնելու, ինչ կսպասի մեզի, ինչպես կսպասի մեզի, և ինչ կրնանք, ինչ տեսակտուզումներ կրնանք ներգայացնել, որպեսի մեր ընտանուր ազգը, որպեսի մեր ընտանուր հայրենիքը պաշտպանված լա առաջին, որովհետև մենք անվտանգության հարցեր ունենք, և այդպես աշխարհի հայության հետ
առաջ գնանք եւ վերագայնենք ինչպես որ պետք է մեր պետականությունը։ Մենք լուրջ խնդիրի դիմացենք, խնդիրների դիմացենք եւ մենք անպայման պետք է այդ խնդիրների դիմաց լուծումները գտնենք։ Բայց առաջ պետք է այդ խնդիրները շնորհքով ներկայացնենք։ Եհատորա մարքսիզի ավակվեցինք, որպեսի քայլ այլ քայլ ճիշտ հասկանանք ինչ կկատարվի, ինչ է մեր վիճակը եւ ինչ տեսակ գոնե արեմեդյան Հայաստանի կողմեն լուծումները ներկայացնենք։ Մասնավորապես, հարգելիներս, ես գուզեի շնորհավորել եւ շնորհակալություն արտնել մեր եկած արեմեդյան Հայաստանի պատգամավորներ, նորեն կկրկնեմ, արեմեդյան Հայաստանից եկած նոր եկած մեր պատգամավորները, որ ատկան ճամպորդություններին եւ այդ ճամպորդություններին այդ մտնոլորտի մեջ եւ այդ վիճակի մեջ եկան եւ միացել են մեզ մասնակցելու համար մեր գիտաժողովը։ Եվ խնդրեմ, այո, զատեն, շնորհակալություն ինձ ձեզի։ Պարոն Ասադուրը, պարոն Հայրը, Սարգիսը, մնացած մեր ընկերները, Միրան Փրկիչնը, որ ինչու հետևես Միրան, պետք է առջև լայիր, Սիմոնը մեզ հետ է, ադե, իսկական Արևմտյան Հայաստանը, ադե, որ եւ Արևմտյան Հայաստանից, եւ Արևելյան Հայաստանից, եւ Թուրսի հայությունից մենք բոլորս միանանք, որպեսի լուծումները գտնենք մեր բոլոր հարցերում։ Ես ինչ թեմայի վրա կուզեի աշխատեմ այսօր եւ ներկայացնեմ ձեզ։ Բնիկությունը որպես միացման պրագմատիկ, ասենք թե իրական միացմանի գործիքը, իրական միացմանի ուժը, շարժումը, այդոր համար բնիկությունը որպես միացմանի, իրական միացմանի շարժում։ Դարիների վեր գերձիկները կտարածվին հայության մեջ, հայությանը, որ բավական թուլացել է, մանավանդ հասպանության պատճառով, որպեսի կդրվի գաբը հայը եւ իր հայրենիքին է։ Պետք է իմանալ, որ այդ գաբը հայը եւ իր հայրենիքը հիմնավորված է բնիկության վրա։ Այդ բնիկությունը, որ մեր ժողովուրդը դարիների վեր, դասնյակ դարիների վեր կարողացավ պահպանել եւ պաշտպանել, լեզվից մինչեւ իրեն քաղաքգրտությունը կարողացավ ուղագի պաշտպանել։ Գերձիկները, որ կներկայացվեն եւ կաշխատին խեղաթուրելու համար մեր ամբողջ պատմությունը, անոնք են, որ բերին մեզի մինչեւ ցեղասպանություն։ Այդ ցեղասպանությունը, որ զոհ ենք անշուշտ, բայց այդ ցեղասպանությունը, պրոցեսը, շարժումը գաշխատի այսօր, որպեսի հայությունը ինքը իրեն ինքնասպանի իր որոշումը, սխալ որոշումներով, իր սխալ աշխատանքներով, իր սխալներով, գերձիկները ուժ դալով, այսօր հայությունը ինքը ադպես գաբրի իրեն ինքնասպանության վրա։ Ինչու իրեն ինքնասպանությունը, որովհետև հայությունը մինչև այսօրս չի գրծավ ճիշտ ձևով, արդար ձևով վերագայներ իրեն պետականությունը։ Մենք ունենք ճգնաժամեր, մարդարվերները հիմնավորված են ճգնաժամներու վրա, խնդիրներու վրա։ Մենք ունենք պատմության հետ կապված, մեր եւ մեր ինքնության հեության հետ կապված խնդիրներ։ Ցեղասպանության անցակորձությունը ատկան այսօր, այդ մագարտակ ասավ այսօր, որ ցեղասպանության անցակորձությունը
կշարունակվի հայության գողմեն։ Ինչպես կշարունակվի հայության գողմեն։ Մեր քիդակցությունը, մեր բնիկության քիդակցությունը հայկական։ Գողտնե մեզի ընդունելու համար մեր հեությունը։ Գողտնե մեզի ընդունելու համար, որ այդ հեությունը գիմնավորե մեր այսօրվան ամբողջ քաղաքականությունը։ Բայց եթե մենք այդ հեությունը կապված մեր բնիկության, մենք չենք ընդունում։ Եթե մենք մեզի կներկայացնենք որպես օջախ, որպես ամանք, որպես կրոնական փոքրամասնություն, որպես չեմ գիտեր ինչ տեսակ դարքավիճակը, որ ընդհանրապես կապ չունի հայկական պետականության հետ, մենք մեզի քայլ ալ քայլ կոչի չասնենք։ Ունենք օջախներ ամբողջ աշխարհում, հայության օջախներ լիքը կան, բայց կնշանակե ասենք թե կներգաս այդ օջախները կներգասնեն, որ մենք միացված ենք կենտրոնացվելու համար մեր ուժերը եւ մեր ընավորությունները մեր պետականության պաշտպանելու։ Այդպես չէ, այդ ամեն մեկ օջախները ինքը իրեն բախման հարցեր ունի եւ խնդիրներ ունի։ Այդոր համար մեկ այդ մարդարվելու մեջ մեկ այդ չկնաժամը գա պատմության եւ հեության հետ կապված։ Մենք ուրիշ չկնաժամնալ ունինք մեր դիմացը։ Մենք կխեղաթուրենք մեր պատմությունը։ Շատերը հիմա արդեն տարածված է, որի բերդե ցեղասպանությունը հայկական է։ Չէ՞, ցեղասպանությունը որպես անցակորդություն հայկական է, իբրև հայկական չէ ցեղասպանության որպես անցակորդություն։ Ամենտեղ տարածված է, որ ցեղասպանությունը կատարվեցավ ոչ արևմտյան Հայաստանի տարածքում, կատարվեցավ Անատոլիա։ Ինչ կապ ունի Անատոլիան, ասենք թե մեր հայրենիքին հետ։ Շատերը եւ ամենտեղ տարածված է, որ Ադանայի եւ Ամիդյան ջարդերը չեն մտնել ցեղասպանության մեջ։ Եվի փրթե ցեղասպանությունը սկսել է 1915։ Բայց ցեղասպանությունը ընդհանուր մեկաձրակիրմն է, որ մինչեւ այսօրս ուժ ունի մեզի ոչնչացնելու համար, որպեսզի մեր պետականությունը չստեղծենք, չվերագայնենք, որպեսզի ամբողջ հայությունը ինքը չգրնա, ինքը իրեն շնորհքով պաշտպանե աշխարհի դիմաց։ Այո, շատ կարևոր է, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանություն, հայերու, ոչ հայկական, հայերու ցեղասպանություն։ Բայց գիտեք որ ոչ մեկը չդիմեց Թուրքիա, որ ճանաչի ցեղասպանություն մինչև 2011։ Ոչ մեկը, ոչ մեկ այդ հայ, ոչ մեկ այդ գազմագերբություն, ոչ մեկ այդնալ բեդություն մեր մեջ եթե կան, չդիմեցին Թուրքիա, որ ճանաչնա ցեղասպանություն։ Եթե դիմեցին, խնդիր չի գա, ինձի ցույց տվեք, ապա ցույց է, մեկ հատ նամակ մը ցույց տվեք ուղված կամ նախագահի Թուրքիա կամ արտաքին գործոս նախարարի, որ հայությունը եւ ինչ անունով դիմեց այդ ուժը, որ հայությունը դիմում է ձեզ, որ ճանաչեք ցեղասպանություն։ Մեկ խոսքով, մենք կապրինք գերձերին մեջ եւ ֆոկուսներուն մեջ։ Ոչ մեկ անգամ ճիշտ ըստակ իրական քալ չեն կնելու։ Եվ ադոր համար է, որ մենք գտնվենք այսօր այդ վիճակին մեջ, որ ենք։ Ուրիշ արևմտյան Հայաստանի հայությունը չի գա։ Հիմա ես չեմ գիտեր ձեր փապիկի, ձեր ծնողների արմատները, բայց իբրև մենք չգանք։ Մենք չգանք կամ մենք իրավունք չունենք մենք մեզի ներգայացնել որպես արևմտյան Հայաստան ժողովուրդ։ Մենք առաջին մենք գանք որպես արևմտյան Հայաստանի հայ, եւ երկրորդը մենք իրավունք ունենք պաշտպանել մեր իրավունքները։ Այդպես չէ, որ բոլորը իրավունք ունին աշխարհում
մինչև անասունները կամ գենթանիները իրավունք ունին իրենց իրավունքները պաշտպանել, մենք որպես հայ, որպես արևմտյան Հայաստանի հայ, որպես արևմտյան Հայաստանի բնիկ հայ, մենք իրավունք ունենք մեզի պաշտպանելու, մեր իրավունքները պաշտպանելու համար, եւ այդպես գազմագերբեցին ամեն ինչը, մեզի պաշտպանելով տարբեր օջախներով, ամանքներով, գրոնական փոքրամասնությունների տեսակներով, որպեսի մենք դանրաբես, որպես արևմտյան Հայաստանի հայ գոյություն չենք ունենա։ Ինչ ֆոկուսներն են։ Եվ մենք չենք ընդունի։ Մենք գսենք, մեր ինքնությունը գիտենք։ Մենք գիտենք որտեղից ենք բոլորս։ Հայաստանի անդրաբետության ներս 60-70% արևմտյան Հայաստանից եկած զավակներն են։ Մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր ամեն ինչը, մեր հոգին այստեղ նստած է։ Եվ նույնիսկ Արցախի ազատագրման շարժմանի առաջին պատերազմի ժամանակ մենք մտել ենք Արցախ արևմտյան Հայաստանի շունչով, երկերով։ Մենք մտել ենք Արցախ, որովհետև գիտենք եւ մինչեւ այսօր գիտենք, որ Արցախը արևմտյան Հայաստանի մազը կազմում է։ Արցախը մեր հայրենիքն է։ Այդպես բան չէ, որ մենք անպայման պետք է հիմնավորենք Արցախի գարկավիճակը սովյետի պայմանագրին վրա։ Մանավանդ որ այդ պայմանագիրները պայմանավորվեցին ոչ լեգիտիմ քաղաքական ուժերի միջոցով։ Ինչու մենք այստեղ կամ այնտեղ կամ ամենտեղ օրտակորձում ենք, գործակորձենք գերձ իմքերը մեր իրավունքները պաշտպանելու։ Եթե գերձ իմքերը մեր գործակորձենք մեր իրավունքները պաշտպանելու համար, կնշանակե, որ սա ինքնասպանությունն է։ Եվ մենք չենք հերթալու այդ ինքնասպանության ճանապարհով։ Մեր ասարակության ճգնաժամին մեջն է։ Այո, մենք ակսոր ենք։ Այդ ակսորությունը այդպես եղավ, մենց մաս հայությունը ակսոր է, մյուս մաս հայությունը ներգա է հայրենիքում։ Մեր ակսորությունը այդպես եղավ, ինչու։ Ինչու դարձանք սփյուռք։ Մեկ մաս մեր մեջ, ինչու դարձանք սփյուռք։ Ինչ կնշանակի սփյուռք մեզի համար, արևմտյան Հայաստանի համար։ Արևմտյան Հայաստանի համար, ասեմ ձեզի, պատասխանեմ ձեզի, գա ներսի հայերը, որ այստեղ ներգա են, եւ գա դուրսի հայերը, բայց նույնն են, դարբերություն չկա, սփյուռք այս ական, նայեք, այստեղի քաղաքականության մեջ շատ անգամ գխոսինք Հայաստանի Հանրապետության, Արցախ եւ սփյուռք, հավասար ցեւով գտնենք բնությունը եւ մի տեսակ ամանքի գարկավիճակը, որ ոչ պատմություն ունի, ոչ ինքնություն ունի, ոչ չենք գիտեր ինչ ունի։ Նույնիսկ եթե այսօր այդպես հիմա օսանքներ կան, որ գեսեն անպայման սփյուռքը պետք է գազմագերվի եւ պետական ոյևէ ձևով գարկավիճակ ունենա, ուզած չուզած այդ նույն սփյուռքի հայությունը արևմտյան Հայաստանի զավակներն են։ Ինչու պիտի առանձնացնենք մենք որպես արևմտյան Հայաստան, ինչու պիտի առանձնացնենք այդպես գոչված սփյուռք հայությունը, որ մեր սփյուռքը չէ, մեր հայ ուղղակի մեր հայրենակիցներն են, որ իրավունք ունին մանավանդ արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը ստանալ, ինչպես այսօր արևմտյան Հայաստանի ներկա ապրող մեր հայությունը։ Մենք չենք անջատելու մեկը մյուսից։ Պետք չէ մեկը մյուսին անջատել։ Մենք պետք է ճանապարհները գտնենք բոլորս միացնելու համար։ Այո, ադոր համար է, որ մենք տարբեր օջախներով, տարբեր քաղաքարներով, տարբեր հարցերը ունենք մեր դիմացը, մեր ասարակությունը ճգնաժամին մեջն է։ Բաժնված է, պատրաստ է։ Եվ այդ բաժամունքը, որ կա մեր մեջ, գոգնե ամիջապես մեր դժնամին։ Ամիջապես։ Ադալ պետք է նշված լինի։ Որովհետև դժնամին
հակառորդին ինքը պետք ունի այդ բաժանումը մեր մեջ, ինքը պետք ունի իր նպատակը, իր ծրագիրը, ծրագիրները իրականացնելու համար, եւ ինքը անմիջապես կօգտվի։ Բայց ինչու մենք, ինչ կա մեր մեջ, որ մենք մեզի բաժնվենք, մենք այդպես հարց չունենք, բայց որ մեկ բան կա, դուք էլ գիտեք, ինչ որ դուք կզգաք ձեր մեջ, այսօր իմա, ես էլ կզգամ, նույն մարմին են, նույն են, գրդապատա է, որ անհասկացողություններ կան մեր մեջ, բայց նորմալ է, մեր մեջ դար, ամեն մեկ աննադի մարմինի մեջ դար, այդպես անհասկացողություններ կլինեն։ Ադոր համար, ինչ որ կմտածեք, ինչ որ կզգաք, ինչ, նու, մենք բոլորս Արևմտյան Հայաստանի հայության մասին է խոսքը, մենք նույն աղբյուրների ջուրը խմեցինք, նույն սարերով մտդեցինք, դարիներ, տասնյակ դարիներ, հարյուր դարիներ ի վեր, անշուշտ օտարության մեջ ապրելով, ուրիշ ազգացումները մտան մեր մարմինին մեջ, մեր ընտանուր ազգի մարմինին մեջ, բայց եթե խոր կմտածենք, կուսումնասիրենք, կտեսնանք, որ այդ օտար ազգացումները կամ մեզ մեն են գալիս, կամ այդ ազգացումները մենք կգնանք չեզոքացնել, ինչպես որ ուզենք, խնդիր չունենք, ընդհանրապես խնդիր չունենք, եւ որպես բնիկ մեկ հատ ատկանիշն ունենք, ինչ որ կմտածենք կիրականացնենք, խնդիրը որտեղ է, ճիշտ մտածելն է, ճիշտ որոշելն է, բայց հայը իր ընավորություն ունի իրականացնելու, եթե հայը իր ընավորություն ունի իրականացնելու, ինչու մենք չպիտի պաշտպանենք Արևմտյան Հայաստանի հայության իրավունքները կամ Արցախի իրավունքները, ինչու պիտի մեր ընդհանուր պետական օրակարգից մեկս մյուսից անջատենք, որ մինակ լինի, չեմ գիտեր, Երևանյան Հայաստանի, չլալատես, մենք ունինք քաղաքական ճգնաժամները, դժվարությունները, ատկան քաղաքական դժվարություններ ունինք մեր մեջ, որ այդ գեղձիկները դարձել են ազգի նպատակներ, ինչ որ գեղձիկներ կան, դարձել են լուրջ մեր մոտ խնդիրներ եւ նպատակներ, օրինակ դամ ծեզի, մեծ ամաստություն շատ էր ասենք դե, որ 1988-ը սկսել ենք մեր շարժմանը այստեղ, մենք միացումով սկսել ենք, չէ՞, ինչպես եղավ, որ մի քանի տարի հետո Արցախի անկախության օրակարգը մեջտեղ եղավ, ինչպես եղավ այդպես բան, եթե մենք միացած ենք, եթե մենք ազգ ենք եւ մենք պատրաստ ենք պաշտպանելու մեր պետության ամբողջականությունը, ինչպես եղավ, որ Արցախը պետք է անկախանա, եւ Արցախը պիտի անկախանա ինչից, Հայաստանից կամ Ադրբեջանից, եթե Արցախը կուզի անջատել կամ անկախանալ Հայաստանից, մենք համաձայն չենք, մենք մեր օրակարգում այդպես բան չի կա, իմացեք, եթե Արցախը կուզի անկախանա բացի Հայաստանից, կնշանակի, որ ինքը կգտնվի այսօր ուրիշ երկրի մեջ, է մենք պիտի հաստատենք այդ թիրքը, մենք պիտի հաստատենք, որ այսօր Արցախը կգտնվի ուրիշ երկրի տարածքի վրա, մենք չենք հաստատելու, չենք կոչելու, մենք չենք, ինչու կարևոր է դիգին սենատրիսի մասնակցությունը այսօր, ինչու, որովհետև դիգին սենատրիսի ռապորտ մերին, իրենց գրուպան, իրենց խումբը, ռապորտ մերին, որտեղ հիմնավորում են, որ անպայման Արցախը պետք է ունենա իր կարգավիճակը առանձին, գիտեք ինչի իման բրա հիմնավորում են, Ֆրանսիա հիմնավորում են այդ ռապորտը, այդ դիտորդությունը, սովյետի պայմանագրիների վրա, հիմա գներեք,
ես քանի անգամ բացատրեցի իրենց։ Ֆրանսիա, որ 70 տարի դեմ էին սովյետի, այսօր հիմա հիմնավորում են Արցախի կարգավիճակը սովյետի պայմանագրերով, որը այդ ամեն ինչ կբացվի։ Edge al edge ամեն ինչ պիտի փանանք, որովհետև աշխատեցան։ Եվ այդ իմամ վրա, այդ աշխատանքի իմամ վրա, մենք շուշվա մեր փախիստականերուն ամա, մենք թատ բացինք Եվրոդադարանում։ Արևմտյանը մեր փախիստակաները մեզի թիմեցին Արևմտյան Հայաստանը, որպեսի թատ բանանք և այդ թատը բացինք։ Ասենք թե ինչու համար, առաջին, կոնե մեր բադիվը պաշտպանելու համար, կոնե ցույց տալու, որ մենք որպես հայ չենք ընդունում ինչ որ կատարվեցավ իրավանական դաշտում։ Երկրորդը, այդ թադի ինչի իմամ վրա հիմնավորված է, չի հիմնավորված սովյետի պայմանագրերով վրա, այդ թադը հիմնավորված է մեր ընդհանուր պետականության ճանաչմանի վրա, որը ստացել ենք 1920-ին։ Եվ մեր առայալ իրավարար վճիրը, անշուշտ, և Սևրի վրա, Սևրը, ադոր համար գսեմ քաղաքական ճգնաժամ դա մեր մեջ, Սևրը մեկը գսե Լոզանը փակեց Սևրը, գերծ, որովհետև նույն պետության ստորակրողները չեն, և ինչ-որ մեջը գա Լոզանին հետ կապված, կապ չունի ամենշաբես Սևրի հետ կապված։ Երկու, Սևրը չի իրականացվեց կամ չի վավերացնեց, ասեմ ցեզի, մենք կալ ատկան հերու չենք իրավանական պատետից, ինչ է պատահել Սևրի հետ կապված, թիմեցին հույները, որ համիչ, նայցեք ինչպես անգիզ գխոսիմ ձեզի հետա, թիմեցին հույները, որ պատերազմը շարնագեն Թուրքիայի թիմաց ազայնայուր կսան, ունիսին 25-ը Թուրքիան պատետ ներգայացնեց, որ անշուշ գրջանշնը Հայաստանը, բայց մինակ Բաթումի Հայաստանի մասին է խոսքը 10,000 կարագուսի կիլոմետրը, բալերազմը շահոնակվեցավ հույներ ու գողմ են, Սուրտանը ստիպված կանչեց իր սուվերեն իգնիշխան խորուրդը, որոշելու համար, որ անպայման պետք է Սևրը ստորագրվի։ Սուրտան որպես Օսմանյան կայցության սահմանադրության մեջ, Սուրտանը անպատասխանատու է, ինքը իրավունք չունի ոչ մի պաստաթով ստորագրելու։ Ադորավար ինքը գտիմի վիզիրը, որ վիզիրը էրտա ստորագրել, կնշանակ է ինչ, Սուրտայի ռամանով վիզիրը կնաց ստորագրելու, Սևրը Թուրքիոյ կողմեն վերացված աշնակիրը, ոչ ստորակրված մինակ, վավերացված։ Ադորամար մենք կտնվինք այսօր բադերազմին մեջ, որովհետև Թուրքիան գիտի, որ ինչ պարտականություներ ունի և ինչ պատասխանատվություներ ունի հայության թիմաց, և ինքը այդ վիճակի մեջ այսօր մենք այդ վիճակի մեջ կտնվենք։ Ուրիշ բան կա, պետք է ասկնանք, որ իրավարար վճիրը ամիջապես, որ Վիլսոնը ստորագրել է, չի ներգայացվեց աշխարհում, սպասեցին կիչմը, որ ասկնան ընդանուր բոլշևիկական վիճակը, սպասեցին այդ վիճակը, որպեսի արդեն ներգայացնեն, որ այդպես իրավարար վճիրը ստորագրված է։ Երկրորդ, պետք է իմանանք, որ առաջին պետությունը, որ ճանցավ Դաշկա Հայաստանը, Հարևմտյան Հայաստանը, Ռուսաստանն է, տեկ դեմպերի 29-1917 դեկրետով, այդ դեկրետը այսօր կգտնվի ընդանուր Ռուսաստանի սահմանադրության մեջ։ Ասենք թե ինչ, մենք դաշնակիցներ ունինք ամեն դեր, բացի Թուրքիա և Ադրբեջան, մենք պետք է լեզուներ գտնենք ամեն մեկի հետ, որպեսի ճիշտ ներգայացնենք, ճիշտ հիմնավորենք ամեն մեկի պատասխանատվությունները։ Վերցնենք Ֆրանսիա, ես խնդիր չունիմ ներգայացնելու, ինչ կատարվեցավ Ֆրանսիա, Ֆրանսիա շատերը գրեցին, նույնիսկ Ֆրանսիայի մեջ, որ
Հրաշցյան չի իրականացնեց կամ չի վավերացնեց Սևրի տաշնակերը։ Բայց Ֆրանսիա Սևրի տաշնակերի իմաման վրա ստացել է մանդատներ Սուրիա, Քիլիգիա, մինչև Լիբանա պատասխանատվության, իր պատասխանատվության տակ, ինչպես որ Գրան Բրիտանիա ստացել է մանդատը Իրաքի համար, Մեսոպոտամիայի համար։ Առանց Սևրը այդ պատասխանատվությունը չեն կարող ստանալ։ Եվ անոնք այդ պատասխանատվության իման վրա մեր հայրենիքին հետ կապված սկսել են արևդուրը։ Հատորամար իմացեք այստեղ գտնվին անձեր, որ պատրաստ են և կաշխատին մինակ և մինակ Արմենիան Հայաստանի հայության, ընտանուր հայության իրավունքները պաշտպանելու համար։ Մենք ունենք դնդեսական և ֆինանսական ճգնաժամ։ Ամեն ինչ բացենք, խնդիր չի կա։ Այո, հայությունը, հիմա, եթե բեդություն ենք, եթե Արմենիան Հայաստանը բեդություն է և բեդություն է, բայց հայությունը չի մասնակցի այդ բեդության ապահովմանը։ 70-100 տարի ի վեր հայությունը Արմենիան Հայաստանին հետ կապված ոչ մի հարգ է վճարում, դուրք է վճարում, ոչ մի ձևով չի ապահովում այդ բնությունը։ Այդ համար պետք է աշխատենք, որպեսզի ամեն մեկ հայ, ամեն հանձ հասկանա ինչ պարտականություններ ունի այդ բնության հետ կապված, Արմենիան Հայաստանին հետ կապված։ Եթե ինքը գուզե ընդանուր Հայաստանը պաշտպանել, ինքը պետք է հասկանա ինչ պատասխանատվություն և պարտականություններ ունի Արմենիան Հայաստանի ներքո։ Եվ Արմենիան Հայաստանը հիմա ուզած չուզած բեդությունը պետք է ունենա համապատասխան հնարավորություններ իրականացնելու համար իրեն ամբողջ ճարակերները։ Շատերը գսեն Արմենիա հայերենը գործված լեզու է, օրինակ, բայց դոբրոս չունենք մենք այդ լեզուն պաշտպանելու համար, գործվածը որ գոմ են, եթե հայությունը, Արմենիա հայերենը չի պաշտպանելու, և բախտավոր ենք, որ այդպես մարալիպես ուժեղ անձեր ունենք, որ ամեն ինչ գնեն լեզուն պաշտպանելու համար, բայց մարալիպես անձերը քանի կան, ինչքան կան այսօր աշխարհում, որ գրնան ներկայացնել բարձր մակարդակով Արմենիա հայերենը։ Մեկ այդ օրինակ վերցրեցի, եթե մենք չենք ստեղծել համապատասխան դպրոցներ, համապատասխան դասեր, որպեսզի մեր լեզուն պահպանենք, ինչու մենք պիտի ուրիշի վրա ուսերը տնենք, որ անոնք մեր լեզուն գործված է։ Մենք ենք ինքնասպանող այդ լեզուն։ Օրինակ մներ, ադորամար դնդեսական իմաստով, հիմա մեր մշակույթը Հայաստանում ոչ ձևով պահպանված է, ոչ չափով, բայց ամեն օր գործվենք մեր մշակույթի մաս, բայց այդքան մեծ է մեր մշակույթը, որ ոչ ձևով չափ մգա, որ պահպանված է։ Եվ Թուրքի հայությունը, և նույնիսկ այսօր Արևմտյան Հայաստանի հայության մեր պատգամավորները գուկան այստեղ մեր մշակույթից, աղբյուրից համը ազգան։ Որովհետև մյուս կողմը, Արևմտյան Հայաստանի կողմը, մեր մշակույթը ոչ չափով լավ կոտրած է, լավ սխմված է։ Այդ համար իրենց գալը այստեղ շատ կարևոր է մեզի համար, որովհետև անոնք ալ կտեսնան, որ կա հայկական մշակույթ, օջախներ կան այստեղ, որ հայկական մշակույթը կպահպանվի, և գրնան սնվեն և անդեղ տեղափոխեն մեր մշակույթը, որպեսզի անդեղ մեր մշակույթն ալ տարածվի, ուժեղանա, և անոնք հասկանան, որ անոնք ալ մեզի պես են, ունին հայկական մշակույթ, բայց չեն գիտեր ճիշտ է կամ սխալ, պատկեր մչունին ճիշտ այո որն է։ Է
Իրենց գսեն ճիշտ այը է որ օրինակ քրիստոնյա է։ Եթե դուք ասաս այստեղ, եթե հայ գուզես քեզ ներգրավես, պիտի նախորդ քրիստոնեությունը ընդունես։ Բայց ադբես ադ քայլը ունելով մենք անջատում ենք մոտ 20 միլիոն հայ։ Մեզ մեջ եւ գսեմ իգնասպանությունի մասին կխոսեմ։ Մենք մեզի գիգնասպանենք։ Ինչու՞, որովհետեւ ճուրինք համապատասխան մեխանիզմները ընդունելու համար մեր ընտանուր ժողովուրդը, մեր միլիոնավոր հայերը, որ ամենտեղ կան, մինչև Սուրիա, մինչև Դեզոր, այսօր մենք ունենք 2 միլիոն արաբացված հայեր, որ ընտանուր, եթե գերտան գսեն, քանի հայ կա Սուրիա, գսեն 60,000։ Ինչ 60,000։ Մեկ քիչ հալե, քիչ գամշտի, քիչ կեսա։ Այդպես բան չի գա։ Մենք, որպես Արևմտյան Հայաստան, պետք է մտածենք համապատասխան քաղաքականություն, ոչ կերձավոր քաղաքականություն, համապատասխան քաղաքականություն ընդունելու համար մեր ամբողջ հայությունը։ Եթե մենք չենք քնել որպես ցեղասպան փրկված ցերունդներ, կնշանակե, որ մենք կշարունակենք մեր ցեղասպանությունը։ Ադորաման գրոնը ոչ եւ գրոնը եւ գուսակցությունը ոչ մի ճանապարհ մեն է վերակայնելու համար մեր ինքնությունը։ Բայց մենք կգնանք վերակայնել մեր ինքնությունը մեր մշակույթի վրա, ճանապարհը գա։ Մեր անցյալի վրա, մեր բնիկություն վրա։ Ինչ է բնիկության ատկանիշը, որնա։ Ձեր մեջ ինչ կա, որ հադուկ է։ Գտնամ օգնեմ ձեզ։ Բայց դուք ալ պետք է աշխատիք ձեր վրան, ճիշտ բացելու եւ հասկանալու ձեր մեջ այդ ատկանիշը, որն է, որ դուք հադուկ եք։ Ամեն մեկը գսել։ Բայց իմացեք, ատ ադուկ ատկանիշը գաբունի ձեր բնության հետ, գաբունի ձեր խողի հետ, գաբունի ձեր սարերու հետ, ձեր անդառներուն հետ, որովհետև դուք ատ ամեն ինչի հետ կգնաք խոսել, կգնաք գաբը ունենալ եւ կգնաք համապատասխան պատասխանները ստանալ ձեր բնորանը ձեզի հետ ուղագի կապում։ Ադե հայի ատկանիշնին ամենեն կարևոր գետը։ Մի դեսեք ինչպես գիրեք։ Առաջին Արցախի պատերազմը շատ օգնեց ինձ իմանալու համար ասեմ ինձ։ Առաջին պատերազմը։ Առաջին պատերազմը Արցախի։ Մենք եկանք բանակ ստեղծելու։ Բանակը ստեղծելու ինչու համար, մեր անվտանգություն եւ մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Արևմտյան Հայաստանի հայությունը, որը եկավ այստեղ ծառայելու համար, չեկավ անջատելու համար Արցախը կամ չեմ գիտեր ինչ։ Եկել ենք մենք միացնելու համար ամեն ինչը։ Մնալով սարերում, շապատներով, ամիսներով, մենք զգացինք ինչ կապ ունենք մենք եւ մեր բնորանը։ Մենք եւ այդ բնորանը մեզի օգնեց մեր թիմադրությունը ուժեղացնելու համար։ Ինչու բաց է ով այդ գաղտնիքը գսեմ ձեզի։ Որովհետև ուրիշ ժողովուրդները ոյև է մեկը տողլա, չունին այդ հնարավորությունները, որ մենք ունենք այստեղ, չունին։ Ադորավար թուրքը չի կարնա իրեն ներգրավել որպես բնիկ։ Ադորավար ինքը կգանչի ալբանացիները, գսե դուք մի բան արեք, որպեսի մենք արդեն այստեղ պատմություն մստեղծենք։ Այսպես իրենց տակտիկան, իրենց մատարվորությունը։ Բայց մենք բացաբերով ներգրավելով մինչև մագը մենք աշխատենք հիմա դիայակը։ Մեր բնիկությունը լրիվ աստատված է։ Ինչու Արցախի հայությունը ինքը չի ներգրավում որպես բնիկ։ Պաշտոնապես գսեմ, ոչ ամեն մեկ ընտանիքը ինքը գիտի իր արմատը։ Բայց պաշտոնապես ինչու չի ներգրավում։ Ինչու Արևմտյան Հայաստանի հայությունը այստեղ չի ներգրավված, այստեղ որպես բնիկ։ Ինչ կա։ Մյուսարից աղբյուրը եւ այստեղի աղբյուրը ինչ տարբերություն ունի։ Ոչ մի տարբերություն չունի։ Ադորամար, ադորամար։
որով է դեր մենք մեր ուզածը ճիշտով չի ներգրավեցինք եւ չի ներգրավեցինք եւ մեր ասարակության համար եւ մեր եւ ընտանուր օդարներուն դիմաց չի ներգրավեցինք ador համար օդարները չեն գիտեր ճիշտ իրականության ինչ կուզեն հայերը օդարները չեն գիտեր մեր աշխատանքն է որպես արեմելյան հայաստանի համագարկ ադամենի շնորհքով պատրաստել եւ պատրաստեցին եւ ճիշտ ծևով ներգրավեցնել ասարակության եւ օդարներուն օդար երկիրներուն որովհետեւ ճիշտ ասկնան հայության ուզածը եւ ինչ իման վրա հայությունը պիտի դիմադրություն ներգրավեցնի իրենց իրավունքները պահպանելու համար շնորհակալություն եւ գներեք եթե շատ խոսեցա Հաջորդիվ իր խոսքով հանդես կուքա Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյան։ Բարև ձեզ, մեծարգո պարոն նախագահ, մեծարգո Տիկին վարչապետ, կառավարության անդամներ, նախարարներ, պատգամավորներ, Արեմտյան Հայաստանի հայրենակիցներ եւ հարգելի հյուրեր։ Ողջունում եմ մեր գիտաժողովին ձեր մասնակցության, ինչպես նաև ընթացքում մտքերի ակտիվ քննարկման համար։ Ես Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահս, կարևորում եմ հայրենասիրությունը եւ ապագա սերունդներին որևէ արժեքավոր գործ թողնելը։ Ազգային ժողովը պետականության ձևավորման կարևորագույն ճյուղերից մեկն է, գուցե եւ ամենակարևորը։ Օրենսդրականության ապահովման եւ արդարության ձևավորման շարժիչ ուժը այն կայացած է մեզ հաջողվեց ընտրությունների միջոցով ձևավորել այն որպես ժողովրդավարության առաջին գրավական ընդունել ենք որոշումներ օրենքներ ինչը գործում դեր կունենա պետության կայացման ամրապնդման համար կնպաստի դիմագրավելու արտաքին մարտահրավերներին ցանկանում եմ խոսել այս տարի ամռանը արևմտյան հայաստան կատարած առաքելության մասին Պատվիրակությունը ղեկավարում էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Այցելել ենք մի շարք հայկական մնամենի վայրեր, ոչ միայն պարզապես զմայլվել տեսարժան վայրերով, այլ մեզ զգացել ենք այդ ամենի տերը եւ որոշ դեպքում նաեւ պահանջատեր։ Արդեն Արևմտյան Հայաստանում մենք որոշեցինք, որ որոշ բաներ ինչ տեսնում ենք արձանագրենք Եվ այնուհետև վերադառնալիս կարողանանք վերլուծել եւ փորձել խնդիրներին տալ որոշակի լուծումներ։ Օրինակ, Անիին որպես հայկական հնագիտական քաղաք, որը գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանման ներքո, որ կարող է համապատասխանում այդ իրողությանը։ Մենք ուսումնասիրեցինք ՅՈՒՆԵՍԿՕ-ի Անիին վերաբերող չափորոշիչները եւ նկատեցինք, որ ընդհանուր գործառույթի մեջ ոչ մի կոնկրետ չափորոշիչներ չկա։ Որը կպարտավորեցնի ավելի կոնկրետ աշխատանքներ տանել Անիի հնագիտական արժեքները պահպանելու համար։ Անի քաղաքի մուտքը բավական բարեկարգ էր։ Մուտքի մոտ չկար ցուցանակ, այս տարածքը պահպանվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից։ Չկար ցուցանակ, որը ուղղորդեր դեպի Զուքարան։ Միջև Փարիզը հատակը սալիկա պատված էր։ Տոմսեր գնելուց հետո առաջացանք դեպի Անի քաղաքի ավերակների մուտքը։ Մուտք գործում էին հատուկ հաշվառման սարքով, արգելափակոցով։ Այդ հատվածից միջև Անիի գլխավոր մուտքից ներս մտնելը, գետինը հավաքված էր պլաստիկե ցանցով, որի վրա լցված էր խոշոր ավազ, ինչը ավելի մաչելի էր դարձնում քայլքը։ Այնուհետև սովորական հողային շերտով առանձնացված ընդհանուր տարածքից քարերի շարվածքով, որը քայլուղի էր դարձրել այցելուների ոտնահետքերի հետքերից։ Քարերից այն կողմ բարձր խոտածած տարածքներ էին, որտեղ նկատվում էին քարեր, շատ հավանական է փլատակներից կուտակված, որոնք գուցե թվագրված քարեր էին, բայց քանի որ խոտի բարձրությունը բավական բարձր էր, քարերը տեսանելի չէին։ Քայլուղու մոտ չկար ոչ մի ցուցանակ, ուղղորդելու որևէ եկեղեցի կամ կիսավեր շինություն։ Բոլոր եկեղեցների կողքին կային ցուցանակներ, որոնք պատմում էին այդ շինության մասին, սակայն ցուցանակ չկար կիսավեր շինությունների համար, նաև կիսավեր շինությունները, որոնք տեղակայված էին ձորակի եզրին, չէին պահպանված հատուկ պահպանիչ պատնեշով,
որը փրլուզվելու դեպքում թույլ չեր տա քարաթափում դեպի ձորը։ Անիի բլրակներից մեկի շինության տանիքին դրված էր Թուրքիո դրոշը։ Քաղաքի մի քանի հատվածներում տեսանք արածող կենթանիների, մեծ եղջերավոր անասունների հոտեր իրենց հովի հետ միասին։ Ամբողջ ճանապարհներին կենթանիների արտաթորանքներ, աղպամանները լցված տարաններով ու աղբով և կրկին ոչ մի ցուցանակ արգելվում է աղտոտել գրառմամբ։ Երկու տեղանքում կիսավեր շինությունների մոտ տեսանք փորող շինարական խմբերի, որոնք փորում և քարեր էին տեղափոխում միտեղից մյուսը։ Ասացին, որ ունեն համապատասխան ցուցում աշխատանքներն իրականացնելու համար։ Ականատես եղանք կտրուկ խտրականության, արաբական կիսատար գրությամբ լավ վերականգնված մսկիթի, որը նաև գործուն մսկիթ էր, կահավորված, խալիապատ, ապակեպատ պաշտպանիչ պատնեշներով, հատակից միջև առաստաղը ձգվող ապակիներով և պահարանում հոգևորականի հագուստով։ Այն պահպանվում էր տեսանկարահանման սարքերի միջոցով։ Եկեղեցիների ներսը ամբողջովին աղբի էր վերածվել։ Գետնին գցած ուտելիքներ, ծխախոտի մնացորդներ, պլաստիկե շշեր, պատերի անկյուններում երեխայի օգտագործած տագդիր։ Եկեղեցիների ներքին պատերի վրա տարբեր լեզուներով գրառումներ կային, ինչպես նաև հայհոյանքներ։ Անի քաղաքի տարածքը շրջապատված էր պաշտպանիչ ճաղավանդակներով, սակայն դեպի ձորակ տանող շատ շինություններ կային, դրանք ցանկալի էր դիտել ձորակի եզրից, սակայն անհնար էր դա անել առանց անվտանգությունն ապահովող պաշտպանիչ ձողերի կամ պարաններով ամրակապերի։ Ես կընթերցեմ միջազգային կառույցներից մեկի, Իկոմոսի փորձագետների առաջարկները։ Ինչ վերաբերվում է հայկական բնակավայրերին, Անի Միշնադարյան քաղաքը համեմատում են հինավուրց քաղաքների հետ, Բագրատունների դինաստիայի կողմից կառավարվող հայկական մայրաքաղաքների՝ Դվին, Բագարան, Սիակավան և Կարս, ինչպես նաև այլ տարածաշրջանի մշակութային կենտրոնների՝ Ծովաբող, Կեչյան, Թինիա, Սիս։ Եկել են այն եզրակացության, որ Անին հանդիսանում է աշխարհի խոշորագույն առավել զարգացած բազմաթիվ որակների քաղաք և ունի յուրահատուկ մշակութային արժեքներ։ Առավել պահպանված մնացորդները Բագրատունների Միջնադարյան թագավորության, այնուհետև Անին համեմատում են համաշխարհային ժառանգության օբյեկտների Իրանի հայկական վանական համույթների հետ։ Հնագիտական պեղումները Ագարակում եզրակացրել են, որ Անին ունի իսկության և մաքրության ավելի բարձր մակարդակ, բայց 8-րդ դարից դրանք գրեթե չեն բնակեցվել։ Իկոմոսը մասնակից պետությանը խորհուրդ է տալիս ապահովել բոլոր շահագրգիռ կողմերի մասնակցությունը, որոնք անմիջականորեն և սրտորեն կապված են Անիի հետ։ Իկոմոսը կարծում է, որ համակարգը գույքի կառավարման համար և որ կառավարման պլանը ապահովում է լավ հիմք, կոնկրետ ծրագրերի, գործողությունների և ռազմավարությունների պաշտպանությունը ամրապնդելու համար։ Իկոմոսը խորհուրդ է տալիս հետաձգել առաջարկի քննարկումը Անիի հնագիտական հուշարձանը ներառելու համաշխարհային ժառանգության կենտրոնին, եթե անհրաժեշտ է, բարելավել պատմական Անի քաղաքի նկարագրությունը, որպես ավելի լավ հասկանան տարածքը և գրանցման համար առաջարկվող գույքի ծավալը, ցանկը ցույց տալ լուսանկարներով 117 ճարտարապետական կառույցների վերականգնված գրանցման հայտի ֆայլը, գտնվելու վայրի ավելի քան 800 ստորգետնյա քարանձավներ և թունելներ է նշված, վերանայված հայտի ֆայլում։ Ավելացված տարածքների և տարերի նկարագրությունն առաջարկվող ընդլայնված բուֆերային գոտի գրանցման համար առաջարկվող գույք։ Ներկայացնել ավելի ճշգրիտ և հավասարակշռված ուսումնասիրություն պատմության և գույքի զարգացման հայտ առաջարկվող գրանցման համար։ Բարելավել ռազմավարական գլխավոր պահպանման պլանը, ներկայացնել ավելի ճշգրիտ գնահատման և որոշում հուշարձանների ցանկում ընդգրկված յուրաքանչյուր հուշարձանի կարիքները, ինչպես նաև անհրաժեշտ միջոցառումներ և առաջնահերթ ոլորտներ, որը կդառնա հիմք գույքի պահպանման և մոնիթորինգի համար, որոնել այլընտրանքային լուծումներ ներկայիս ոչ պատշաճ օգտագործման արոտավայրերի և ժայռերի մեջ փորված քարանձավները շրջանակներում առնելու և դարձնելու առաջին կարգի նագիտական արգելոց գոտի։ Ապահովել բոլոր շահագրգիր կողմերի մասնակցությունը, կողմերի կառավարման ակտիվների առաջարկվող գրանցման, ինչպես նաև միջազգային համագործակցության ոլորտում պահպանման և վերականգնման համար։
մշակել սեսմիկ ակտիվության մոնիթորինգի ծրագիր գրանցման համար առաջարկվող օբյեկտի միկրոզոնաները, ինտեգրել ազդեցության գնահատումը գույքի կառավարման համակարգի երաշխավորը, որը գույքի հետ կապված ցանկացած նախագիծ կգնահատվի իր ազդեցության հատկանիշներով, որոնք պոտենցիալ արտացոլումն է գույքի բացառիկ ունիվերսալ արժեքի։ Իկոմոսը կարծում է, որ սա վերանայված գրանցման առաջարկ պետք է դիտարկել։ Իկոմոսը մնում է անդամ պետության տրամադրության տակ նախորդող գործընթացների կառուցվածքը տրամադրելու համար։ Եթե կարվի հարցում, կարվի առաջարկություններ վերը նշվածներից։ Այնուհետև մենք այս բոլորը փորձագետների հետ միասին կվերլուծենք և նամակով ու զեկույցով կդիմենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին։ Այս ամենը ավելի ամրապնդելու և ընթացքը ավելի արդյունավետ դարձնելու համար Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը որոշում կայացրեց, որ ամեն տարի նվազագույնը մեկ անգամ խորհրդարանի պատգամավորները այցելեն Արևմտյան Հայաստան և մեր հայկական հնագիտական վայրեր այցելելու ձախ իրականացնեն դիտարկում, որը մեր հայրենիքի պահպանման և առաջընթացի գործոնը կդառնա։ Շնորհակալություն և մեզ հաջող ընթացք։ Մենք կհրավիրենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգին Սետա Մելիքյանը։ Սիրելի հյուրեր և մեծ արգո նախագահություն, ես ուրախ եմ ողջունելու ձեզ մեր այս գիտաժողովին մասնակցելու համար, որովհետև այս գիտաժողովը մեզ համար շատ կարևոր էր, մենք այն կազմակերպեցինք, ինչպես արդեն ինձնից առաջ ելույթ ունեցողները նշեցին, Արևմտյան Հայաստան մեր այցից հետո։ Ես շատ ուրախ եմ, որ այստեղ հիմնականում դահլիճը բաղկացած է Արևմտյան Հայաստանի մեր քաղաքացիներից, պատգամավորներից և իհարկե համակիր մեր հյուրերից։ Ուրեմն, ես կուզեի անդրադարձ կատարել Արևմտյան Հայաստան պետությանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, ինչպես գիտենք բոլորս, ստեղծվել է 20 թվականին, նա դե յուրը և դե ֆակտո ճանաչվել է, և նրա հիմնադիրը, ես մեծ հպարտությամբ միշտ ցանկանում եմ այդ անունը ամեն առիթի դեպքում կրկնել, Պողոս Նուբար Փաշայի կողմից, որովհետև նա մեզ համար օրինակ է, որ մեկ անձը կարող է շատ մեծ գործանել, եթե նա ունի նպատակ, եթե նա տեսնում է այդ նպատակը և ինքը ուղղակի գնում է դեպի իր նպատակը։ Նա իր բոլոր ջանքերը, ֆինանսական, նյութական, ամեն ինչ, բոլորը նա տրամադրեց և կարողացավ միջազգային ասպարեզում այնքան մեծ արձագանք ստեղծել Արևմտյան Հայաստան պետության հանդեպ, որ նա հասավ այդ բանին, և այդ պետությունը այսօր ճանաչված պետություն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, որի վարչապետը պատիվ ունեմ լինելու ես, և ես այստեղից ներկայացնում եմ այդ պետության, ուրեմն, կառավարման մարմինը, ինքը դա Արևմտյան Հայաստան Հանրապետության շարունակականությունն է։ Կուզեմ մի քիչ անդրադարձ, որպեսզի բոլորիս համար այստեղ պարզ լինի, ինչի մասին ենք մենք խոսում, ինչ պետությունն է, որտեղից ենք եկել, ուր են գնում և մեր ապագան դեպի ուր է ուղված։ Ուրեմն 2004 թվականին Շուշիում, նույն չասեմ Նուբար Փաշան, այլ Նուբար Փաշայի գաղափարակից մի շարք մարդիկ, այդ թվում այստեղ մեզ հետ նստած պարոն Արմենակ Աբրահամյանը, ստեղծեցին Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, որը այժմ հանդիսանում է Արևմտյան Հայաստան Հանրապետության քաղաքական մարմինը և մինչ այժմ ղեկավարվում է պարոն Աբրահամյանի կողմից։ Կուզեի նշել, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը 3 հիմնական բաղկացիչներ ունի։ Առաջինը դա նրա քաղաքական մարմինն է, որի մասին արդեն նշեցի։ Երկրորդը դա նրա օրենսդիր մարմինն է, որի մասին արդեն ինչ-որ չափով ներկայացրեց Տիգին Հարությունյանը, և երրորդը դա վարչապետն է։ Այսինքն գործադիր մարմինը, որը ներկայացվում է վարչապետի կողմից։ Բոլոր այս 3 մարմինները, քանի որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ինքը նախագահական պետություն է, ղեկավարվում է նախագահի կողմից։ Նախագահը պարոն Արմենակ Աբրահամյանն է։ Իսկ այժմ ես կուզեմ անդրադառնալ բուն թեմային, այն թեմային, ինչի համար կազմակերպվեց այսօրվա մեր այս քննարկումը։ Ինչպես գիտենք, մեր գիտաժողովը կոչվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության մարտահրավերները։ Մարտահրավերներ ասելով, դրանք շատ խորն են, շատ բազմազան են, բազմաթիվ են, մենք ինքներս մեր առաջ ունենք դրած մի շարք խնդիրներ, որոնց մենք
նու քայլ առ քայլ աշխատում ենք իրականացնել, բայց քանի որ մենք չենք ուզել մնանք փակ համակարգի մեջ, միայն տեսնենք այն խնդիրները, որոնք մենք ենք մեր առաջ դրել, մենք կազմակերպեցինք այս քննարկումը, որպեսզի մեր ելույթ ունեցող ընկերները իրենք էլ իրենց կողմից ինչ որ հարցեր առաջ քաշեն, որոնք մենք հետագայում կվերլուծենք եւ այդ հարցերը կընդգրկենք մեր հետագա ուրեմն անելիքների ցուցակում։ Մեկ շաբաթ առաջ ես որոշել էի այսօր խոսել մեկ այլ խնդրի մասին, ինձ համար շատ հրատապ էր։ Ամսու 22-ին Երևանում կազմակերպված մի գիտաժողով, որը, ինչպես արդեն Արմենակ Աբրահամյանը որոշ չափով անդրադարձավ Սփյուռք Արևմտյան Հայաստան կապին, բայց այդ գիտաժողովը ստիպեց, որպեսզի ես եւս անդրադառնամ այդ նույն խնդրին, այդ գիտաժողովը 22-ին էր արդեն արդեն սեպտեմբերի կազմակերպվել, նու նկատի ունենալով սեպտեմբերի 21-ը, նրանք այդ գիտաժողովը կազմակերպել էին եւ այդ քննարկման վերնագիրն էր Սփյուռքը ինչ կմտածե 21-րդ դարում։ Հիմա 21-րդ դարում արդեն Սփյուռքում, գիտենք, ես Սփյուռք չեմ ուզում Սփյուռք ինստիտուտին անդրադառնալ, որովհետեւ Սփյուռքը աշխատում են դարձնել ինստիտուցիոնալ մի մարմին, ես հակված եմ Սփյուռքը ընկալել ոչ թե ինստիտուցիոնալ մարմին, ինչպես ձգտում են դրան շատ երկար արդեն նույնիսկ այսպես քաղաքական ուժեր, դա հիմնական դաշնակցությունն է, իսկ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը չունի ոչ մի քաղաքական ուղղվածություն, մենք ունենք միայն մեկ ուղղվածություն, մեր մեջ քաղաքական ուժեր չկան, չկան կուսակցություններ, մենք չենք սպասարկում ոչ մի կուսակցական շահ, մեր հիմնականը դա մեր պետականությունն է, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերջնական ուրեմն իր տարածքում կայացումը։ Ուրեմն մինչև 22-ի սեպտեմբերի գիտաժողովը արդեն տեղի էր ունեցել մեկ այլ հարցախույս, կատարվել էր նորից այդ Սփյուռքը ինստիտուցիոնալ մարմին դարձնող կառույցների կողմից, եւ այդ ժամանակ ուրեմն եւս ուսումնասիրվել էր Սփյուռքը, դրան մի քիչ ավելի ուշ կանրադառնամ։ Իսկ 2018-ից մինչև 22 թվականը աշխարհի 50 համայնքներում, որոնք ընդգրկում էին 10 պետություններ, եւ ամբողջ ուրեմն դա արդեն պատկերացրեցին քարտեզը, ամբողջ աշխարհով 1-0 դա հայություններ, եւ այդ հարցախույզին մասնակցել են 13,000 այսպես կոչված սփյուռքահայեր։ Սփյուռքահայ հասկացողությունը մեզ համար մի քիչ օտար է, որտեղ ովքեր են սփյուռքահայերը, դրանք բռնի բուն հայկական տարածքներից տեղահանված ժողովրդի զավակներն են, որոնք այսօր ստիպողաբար ապրում են տարբեր երկրներում։ Հիմա այսօր, եթե այդպես մենք վերցնենք, այսօր ուրեմն Արցախից տեղահանված մեր հայերը եւս սփյուռքահայ են։ Հայաստանից արտասահման ուրեմն մեկնողները կոչվում են նոր սփյուռք, հին սփյուռք, չգիտեմ, այդ սփյուռք հասկացողությանը ես կուզեմ մի քիչ մենք իրար հետ ավելի բանանենք։ Եթե կլինեն հարցեր, քննարկումներ, կարծիքներ, ուրախությամբ մենք կլսենք։ Ինչ է սփյուռքահայի համար Հայաստանը, հայրենիք թե երկրորդ հայրենիք, եւ իրանք կատարել էին շատ խոր ուսումնասիրություն, եւ այդտեղ ուրեմն հարցվողների 50%-ի համար վերջնական, որ Հայաստանը, արևելյան Հայաստանը, ոչ թե արևմտյան, ուզում եմ շեշտել, դա հայրենիք է, հարցվողների 50%-ի համար նա հայրենիք էր իբրև երկրորդ հայրենիք։ Երկրորդ հայրենիք այն իմաստով, որ նրանք ընկալում են իրենց գիտակցության մեջ, որ իրենց հիմնական հայրենիքը այն պետությունն է, որտեղ նրանք ապրում են։ Հայաստանը ընդամենը իրենց ինքնության երաշխիքն էր, ընդամենը այդպես էր ընկալվում։ Իրանք իրենց համարում էին ֆրանսահայ, պարսկահայ, արգենտինահայ, նույնիսկ թուրքահայ։ Երևանում մի քանի տարի առաջ տեղի ունեցավ նաև գիտաժողով, ցավոք սրտի դա եւս կազմակերպել էր դաշնակցական կուսակցության կողմից, որի թեման էր թուրքահայ սփյուռք եւ նրա ապագան։ Այդ տերմինը ստիպում է, որպեսզի մենք անթատ հասկանանք ինչ է կատարվում։ Հիմա հիմնական նպատակը դա ինքնության
նկարագրություններ, ես ոնց եմ ինձ ընկալում, ով եմ ես, ինքնությունը դա է։ Իրանք այդ ինքնությունը ընկալում են կրոնի, լեզվի, մշակույթի, եկեղեցու միջոցով։ Ցավոք սրտի, մինչև այսօր Սփյուռքը հայկական ինքնություն ասելով ընկալում է միայն հայ առաքելական եկեղեցին։ Դրա համար, երբ որ մենք ասում ենք այսօր Թուրքիայում ապրում է 60,000 հայ, պարոն Աթաշյանն ասում է, այո, իմ համայնքը 60,000 է, որտեղ հայկական կրոնի հետևորդները, ուրեմն դրանք 60,000 են։ Հետազոտությունը ներկայացրեց Ամերիկայից, ուրեմն պարոն Չիլինկարյանը, ով ուրեմն Օքսֆորդի համալսարանի դասախոս է, և ինքը հեռակարգով հիմա բացել է նույն Սփյուռքին վերաբերյալ կուրս Փարիզի համալսարաններում. Ինքնություն և մշակույթ, այդ թեման, որպես Սփյուռքի համար նրանք անդած Սփյուռքը պահում են ինչ-որ այսպես որպես գործոն։ Եվ ինքը իր ելույթում ինչ է հայտարարում, ասում է աշխարհով մեկ սփռված հայերի, 2/3 ապրում է Սփյուռքում, 1/3 ապրում է Հայաստանում։ Իսկ որտեղ են բնիկ հայերը, որոնք այսօր ապրում են իրենց բնիկ տարածքներում, իրենց պատմական հողի վրա, որոնք այսօր այս դահլիճում նստած են, ներկայացնում են արևմտյան Հայաստանը, նրանք մեր քաղաքացիներն են։ Այդ մասին ցավոք սրտի Սփյուռքի մեր ուսումնասիրողները չեն շեշտում, բայց բնիկ տարածքներում այսօր ապրում է մոտ 30 միլիոն հայ։ Եվ եթե 12 միլիոնը, որը մեր սփյուռքահայերը ուսումնասիրում են և ասում են, դրա 2/3 Սփյուռքում ապրում, 1/3 դա Հայաստանում ապրողներն են, ուր են նրանք թողնում այդ մեր 30 միլիոն բնիկ հայերին, իրենց բնիկ պատմական տարածքներում ապրող մեր ժողովրդին։ Դրա համար ես կուզեի այդ հարցը նրանց համար շոշափենք և մենք մեր համար որոշենք։ Ես դրա համար ասեցի, ես հպարտ եմ, որ այսօր այս դահլիճում նստած են բնիկ տարածքում ապրող մեր հայերը, դրանք իրանք են, ովքեր ներկայացնում են Արևմտյան Հայաստան պետությունը։ Արևմտյան Հայաստան պետությունը այսօր ցավոք սրտի չի ներկայացնում սփյուռքահայը։ Ուրեմն 20 տարի առաջ ևս կատարվել է նման մի ուսումնասիրություն Սփյուռքի կողմից, նորից եղել են մի շարք հարցեր, 9 հարց, այդ հարցերում քաղաքական ուղղվածությունն է եղել, ովքեր են սփյուռքահայերը, այցելել են Հայաստան թե ոչ, բայց այդ հարցաշարում չի եղել, այցելել եք Արևմտյան Հայաստան թե ոչ, չկա այդ հարցը, Հայաստան այցելել եք, Արցախ այցելել եք թե ոչ։ Հիմա այդ հարցերը նրանց չի հետաքրքրել և մինչև այսօր չի հետաքրքրում։ Եվ ցավոք սրտի Սփյուռքը ուսումնասիրող մեր ընկերները հայտարարեցին, որ իրենք 4 տարի ուսումնասիրել են Սփյուռքը, բայց նյութերը ամփոփելու համար իրենք դժգոհ էին, որ մեր համայնքները և մեր համայնքային ներկայացուցիչները քիչ են ֆինանս տրամադրում և չեն ֆինանսավորում, որպեսզի նրանք վերջնականապես ավարտին հասցնեն իրենց ուսումնասիրությունները։ Բայց քանի որ սա ինձ համար շատ ցավալի էր և հենց ինքը առիթը հանդիսացավ մեկ շաբաթ առաջ, ես կուզեի ամփոփելով իմ խոսքը մի քանի ցավոտ հարցերի անդրադառնալ։ Ուրեմն այժմ շրջանառվում են մի շարք մեզ համար, բոլորիս համար ցավոտ հարցեր, մի շարք խնդիրներ։ Այդ բոլորի լուծումը կարող է տալ միայն միասնական Հայաստան պետությունը։ Միասնական Հայաստան պետությունը դա Արևմտյան Հայաստանն է, դա Նուբար Փաշայի Հայաստան պետությունն է, որը 20 թվականին նորից կրկնեմ, դե յուրը և դե ֆակտո ընդունվել է և որի կազմի մեջ մտնում է և Արևելյան Հայաստանը, և Արցախը, և Ջավախքը, և Նախճվանը։ Եվ այդ ամբողջ միասնական, մինչև ինքը վերջնականապես ամեն մի հայի գիտակցության մեջ չնստի, որ Հայաստան պետությունը իր բոլոր հարցերով, խնդիրներով, իր բոլոր պրոբլեմները լուծելու համար ունի միայն մեկ պետական միավոր, դա Հայաստան պետությունն է, մենք անընդհատ կմնանք այսպես մասնատված և փոքր խնդիրների արհեստական լուծման ճանապարհներ փնտրելով։ Հիմա ուրեմն ես կուզեի թվարկեմ մի քանի թեզեր, որոնք այսօր ևս շրջանառվում են։ Այդ թեզերն են Հայաստան, Արցախ, Սփյուռք, եռամիություն։
Ես ուզում եմ հարցնել, այդ երամիության մեջ, բա ուր է հիմնական պետությունը, Հայաստան ասելով նրանք ինչն են հասկանում, արևելյան Հայաստանը, թե արևմտյան Հայաստանը, երամիություն, որտեղ չի շեշտվում արևմտյան Հայաստանը. Նրանք այսօր սփյուռքը անընդհատ մի թեզ է բերում, որին ես ինքս որոշ իմաստով նաև քաղաքականության Հայաստանի ներքաղաքական կյանքի մասնակցություն ունեցել եւ գիտեմ ինչպես էին պարլամենտում ցանկանում երբ ուրեմն աշտանի պարլամենտ մցնել մյուսը սփյուռքահայերի համար երբ պալատանի պարլամենտ Հայաստան սփյուռք իսկ որտեղ արումցան Հայաստանը սփյուռքը ինքը Հայաստանի պարլամենտում ունենալով իր պատգամավորական աթոռը ինքը ինչ հարցեր լուծում լուծում էր հարց ընդամենը, չգիտեմ, ցեղասպանության ճանաչում եւ հատուցում, դա կեղծ օրակարգ է։ Ցեղասպանության ճանաչում եւ հատուցում, դա ոչ մի հարց չի լուծում։ Եթե իրենք այդ հարցի լուծումով ցանկանում են մտնել հայկական պարլամենտ եւ ցանկանում են այդ պարլամենտում ունենալ իրենց աթոռը, ես չեմ պատկերացնում, ինչ պիտի, այո, Գերմանիան հատուցեց, հա՞։ Երկրորդ համաշխարհայինից հետո ներողություն խնդրեց, հրեաներին հատուցում տվեց, ասենք թե վաղը Թուրքիան մեզ հատուցեց, չգիտեմ, 500 միլիոն, 1 միլիարդ, դրանով Թուրքիան ի՞նչ առնում։ Վերանում է հայկական ցեղասպանությունը, վերանում է դրանով հայկական պետականության կորուստը, վերանում են բոլոր այն կեղծ փաստաթղթերը, որոնք մինչև այսօր ստորագրվել են։ Բայց ի կատար չիացվում այն իսկական փաստաթուղթը, որը 20 թվականից ստորագրված է։ Ես դա չեմ կարողանում հասկանալ այդ երբ պարլամենտ ուրեմն գաղափարը։ Նորից կրկնեմ, պարոն Աբրամյանն էլ անդրադարձավ այդ հարցին, Արցախի անկախություն, ամբողջ սփյուռքը այսօր ներգրավել է, լոբինգ անում, դեպուտատներ, խմբեր տարբեր պարլամենտական ցանկանում է Արցախի անկախություն։ Արցախը ումից է անկախացնում։ Նրանք ընդունում են, որ Արցախը այսօր ադրբեջանական տարածք է, ոչ թե անկախացել, այլ միացել է պատմական Հայաստանի, իր հայրենիքի մի մասի։ Փոխանակ այդ որոշման վրա իրանք աշխատեն, որ ռեֆերենդումով ժողովուրդը ինքը իր ընտրությունը արդեն կատարել է։ Ուրա մենք ունենք այսօր արևելյան Հայաստանում 3 նախկին նախագահներ, որոնք բոլորը կարող են ժամանակին այդ միացումը հաստատել չի եղել։ Եվ հիմա նորից ուրեմն կրկնեմ, ի՞նչ է սփյուռքը, եթե ոչ արևմտյան Հայաստանի, Հայաստանից բռնի տեղահանված եւ արտագաղթած զավակներ։ Դա է սփյուռքը ընդամենը, նրանք արևմտյան Հայաստանից արտագաղթածների զավակներն են։ Եվ ո՞վ է սփյուռքահայը։ Եվ ում է պատկանում սփյուռքահայի մտավոր եւ ֆիզիկական ներուժը։ Այդ հարցերը չի դրվում։ Այսօր մենք ունենք աշխարհասփյուռհայություն, հա, այդպես ասենք։ Մենք ունենք բնիկ տարածքներում ապրող մեր հայրենակիցները։ Բոլորի համար մենք մեր ներուժը սփյուռքը տեսնում ենք, սփյուռքում երևում են, սա երկիչ է, սա գիտնականն է, սա այն է, բայց ոչ մեկը չի ուզում անդրադառնա, թե ովքեր են բնիկ այն հայերը, որոնք ապրում են մեր հողերի վրա, եւ ինչ գիտական եւ ֆիզիկական ներուժ ունեն նրանք։ Ես ուրախ եմ, որ այստեղ դահլիճում նստած մեր բոլոր հայրենակիցները ունեն բարձրագույն կրթություն։ Բոլորիս մոտ, ես չգիտեմ ու մոտ ինչ ստերեոտիպ է արևմտյան Հայաստանի մասին, ես ուզում եմ հպարտությամբ ասել, բոլորի երեխաները այսօր բարձրագույն կրթություն են ստանում։ Բոլորը այնտեղ ճիշտ է, չեն խոսում հայերեն, դա շատ ցավոտ է, որտեղ նրանք բռնի կրոնափոխ են եղել, լեզուն են կորցրել, բայց մեր հայրենակիցները պահպանել են իրենց էթնիկ գիտակցությունը, նրանք հայ են։ Եվ այսօր Թուրքիայի համար ամենամեծ խնդիրը դա է, որ Թուրքիան գիտի, որ իր մոտ ապրող մինիմում 30 միլիոն ժողովուրդ ինքը բնիկ է այդ հողի վրա, ինքը գիտի, որ ինքը հայ է։ Եվ ինքը ոչինչ չի կարողանել այդ ժողովրդի հետ։ Այդ ժողովուրդը կա, այդ ժողովուրդը ապրում է, այդ ժողովուրդը հասկանում է, որ իր ապագան, իր իսկ տարածքում, իր իսկ պետականությունն է, որը հզոր ուժեղ։ Հայաստան պետությանը ընդամենը շատ քիչ ժամանակ է պետք դառնալու աշխարհի ամենահզոր պետություններից մեկը, որովհետև մենք ունենք
շատ մեծ մարդկային ներուժ։ Մենք բոլորս, ոչ թե ես ինձ եմ գովում կամ մեզ եմ գովում, մենք բոլորս գիտենք, որ հայ ժողովուրդը ինքը իծն է, շատ բարձր ինտելեկտ ունեցող ժողովուրդ է։ Եվ նորից ուզում եմ կրկնել, մեր հայրենակիցները և դրսում, և Արևմտյան Հայաստանում բնիկ այդ ժողովուրդը այսօր շատ մեծ ներուժ է, նա շատ բարձր կրթություն ունի, շատ լավ գիտակցում է, ինչ է կատարվում աշխարհի շուրջը, և շատ ճիշտ ինքը գիտի իր տեղը, իր դերը, և մենք շատ շուտով, ի տարբերություն այլ ժողովուրդների, որոնք այդ տարածաշրջանում ապրող, կորցրել են իրենց պետականությունը և չեն կարող այսօր այդ պետականության համար պայքարել, քանի որ նրանք չունեն միջազգայինորեն ճանաչված պետություն և տարածք, ի տարբերություն այդ ժողովուրդների, ես չթվարկեմ այդ ժողովուրդներին, ինձ թվում է մենք բոլորը շատ լավ գիտենք, որոնք այսօր չունեն իրենց պատմական տարածքը, չունեն իրենց պետական լեզուն, չունեն, և նրանք այսօր չեն կարող պայքարել իրենց պետականության վերականգնման համար այնպես, ինչպես կարող է դա անել հայ ժողովուրդը։ Դրա համար այսօր հայ ժողովուրդը շատ կարևոր դերակատարություն ունի նոր աշխարհաքաղաքական այս մարտահրավերների թոհուբոհի մեջ, որտեղ բոլորը գիտեն, որ մերձավոր արևելքի քարտեզը ուզեն թե չուզեն ձևավորվելու է հայկական տարածքների վրա։ Եվ այդտեղ ամենակարևոր գործոնը դա Հայաստան պետությունն է, որը ինքը պետք է դեռ իր խոսքը ասի, և այդ պետությունը կա, ու այդ պետությունը այսօր շարունակում է, գոյատևում է, ու այդ պետությունը շատ սերտ ամուր կապի մեջ է իր բնիկ ժողովրդի հետ։ Դա է ինձ համար ամենակարևորը, և ես հպարտությամբ այդ մասին ուզում եմ նշել, և ուզում եմ իմ խոսքս վերջացնելով ասել. Արևմտյան Հայաստանը իր մեջ ներառում է Հայաստան պետությունը իր բոլոր նահանգներով, Արցախով, Ջավախքով, Նախճվանով, Արևելյան և Արևմտյան Հայաստանով։ Որ բոլոր հայերը հիշեն, որ հայրենիքը մեկն է Հայաստան պետությունը, և մենք բոլորս պատասխանատու ենք այդ պետության ինչպես անցյալի, այնպես էլ ներկայի և ապագայի համար։ Ես կոչ եմ անում բոլորին միավորվել, և մեր ներուժը ու մեր ամբողջ կարողությունը ուղղել պետության շնացման ծանր ու դժվարին, բայց և սուրբ աշխատանքին։ Եվ ինչքան էլ, որ դա դժվար է թվում առաջին հայացքից, ինչքան էլ, որ խոչընդոտներ կան, մեկ է, երբ որ մենք միասնական ենք, միահամուռ ենք, մենք հաղթելու ենք։ Այժմ ելույթ կունենա Միհրան Փրկիչ։ Hükümetimizin yöneticileri ve siz değerli konuklar ve bizi izleyen tüm arkadaşları saygıyla selamlıyorum. Şimdi bu konferansı biz Batı Ermenistan Hükümeti yöneticilerini, başkanlarını Batı Ermenistan illerinde gezdirirken gördüklerini Yerevan'da yapacakları bir konferansla da dile getirmek istediğimizi talep etmiştik. Talebimizi yerine getirdiler. Kendilerine teşekkür ediyorum. Ben de bir bireyi olarak. Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը այս տարի ամառը այցելեց Արևմտյան Հայաստան։ Մենք միասին շփվեցինք այնտեղ, ուսումնասիրեցինք մեր պատմական հայրենիքը։ Ես առաջարկեցի, որ այսօր այստեղ տեղի ունենա կոնֆերանս, և չմերժեցի իմ առաջարկը, որի համար շատ շնորհակալ եմ։ Ուրախ եմ ձեզ հետ միասին այստեղ գտնվելու համար։ Şunu ben çok iyi biliyorum, başarı bireyden geçmez. Bir bütün olarak başarılı olduğumuz zaman başarılı sayılırız. Bunu özellikle belirtmek istiyorum. Şimdi bundan önce dinlediklerinizi ileride kullanmak üzere bir köşeye, bir tarafa bırakalım. Bizim gerçek gündemimize dönelim. Վերադառնանք մեր իսկական օրակարգին։ Bizim 10 yıllık sorunumuz şu. Մենք 10 տարվա խնդիր ունենք, որը պետք է լուծենք։
Batı Ermenistan illerinde yaşayan ve kimliklerini henüz kazanmayan Ermenilerimizin kendi kimliklerini yakalayıp özüne dönmek. Արևմտյան Հայաստանի բնորան բնիկ տարածքում բնակվող հայերը պետք է ստանան իրենց անձնագիրը, ինքնությունը հաստատող փաստ եւ պետք է վերադառնան իրենց իսկական ինքնությանը։ Yapılan konuşmalarda veya okuduklarınızda milyonlardan bahsettiğiniz Ermeniler olduğunu söylüyorsunuz. Batı Ermenistan'da doğru mu? Ձեր խոսակցություններում, ձեր վարած ելույթներում դուք պատմեցիք միլիոնավոր հայերի մասին։ Նրանք ո՞նք են։ Կան արդյոք այդ միլիոնավոր հայերը, ովքեր բնակվում են Արևմտյան Հայաստանում։ Peki bunlar nerede? Neden bizimle değil? Ովքեր են։ Nasıl yaşıyorlar? Ինչպես են բնակվում նրանք։ İşte bunu ortaya çıkaracağız şimdi. Հիմա այս հարցերն է, որ պետք է վերանենք այս ամբյոնից։ Çarpıcı bir örnek olsun diye söylüyorum size. Son yaptığımız Batı Ermenistan illeri gezisinde Erzincan'ın Üzümlü ilçesine devlet polisleri tarafından sokulmadık. Çünkü arabamızın plakası Ermeni plakaydı. Ermeniler bu ilçeye giremez dediler. Գավառի տարածքում ոստիկանները կանգնեցրեցին մեր մեքենան, որովհետև մեր մեքենայի համարանիշները հայկական էին։ Çünkü orada yaşayan toplumun tümü dönme Ermeni ve hepsi Türk milliyetçisi. Գրեթե ամբողջովին դարձված հայերը։ Yani bize karşı kullandıkları kendi insanlarımız. Եվ նրանց օգտագործում են մեր դեմ։ Այսինքն COVID ասած հային օգտագործում են հայի դեմ։ Şimdi ulaşabildiğim herkese şunu soruyorum ve şunu söylüyorum. Bizimle bölge çalışmalarında birlikte olacaksak ne yapabilirsiniz? İmai Bunu bize gösterin lütfen. Մեր բնակիչներին, ովքեր բնակվում են մեր տարածաշրջանում, եթե մենք այնտեղ այդ բախումների ժամանակ միասին լինենք, ոչ թե դուրս գանք իրար դեմ, այլ գործենք իրար հետ։ Şu anda biz buraya 10 kişiyle geldik Türkiye'den. Peki yarın 500 kişiyle gelirsek ne yapacaksınız? Bizi büyük Ermenistan'ın bir parçası gibi görecek misiniz? Yoksa yine hayaller mi kuracaksınız? Sorun bu. Ve bir önerimiz var buradan. O diyor ki siz temelisiniz. Batı Ermenistan'ın esas temelisiniz. Ya, temelisiniz. Orada çok Ermeni var. Evet. Orada çok Ermeni var. Bu Ermenileri nasıl vuracağız? Şimdi bakın. Ben Türkiye'deki sol hareket içerisinde tartışmalar yapılırken sol hareketi mi dediniz? Evet. Solcular. Solcu. Siz solcusunuz. Ben solcu değilim. Ben solcuyum da Türkiye'deki sol hareketi kendi tartışmalarını yaptıkları zaman Armelak Bakırcıyan'ın Türkiye'de devrim yapacak diye mücadele ettiğini söylüyor. Bir daha tekrarlayın lütfen. Türkiye'nin Zakhakogmyanları geliyor. Şimdi ben de şunu söylüyorum. Armelak Bakırcıyan soykırımda katledilenlerin çocuklarını, yetimlerini bulmak için o bölgelere dolaşıyordu. Ve Hrant Dink de birlikteydi. Ve bizim oradaki papazlar da orada Müslüman din hocası olarak görev yapıp ama aynı zamanda o yetimleri bulup kendi toplumuna, kendi ülkelerine getirmek için çalışma yapıyorlardı. Bu tarz çalışan çok insan vardı. Bunlar içerisinde Taşnak Sion Partisi de vardı. Armenak Bakırcıyan եւ Hrant Dink, Armenak Bakırcıyan'ı եւ Hrant Dink'i դրանք նվիրյալ հայեր են, ովքեր bir daha tekrarlayın lütfen. Տարածաշրջանում գնում էին որբեր որոնելու ցեղասպանությունից հետո մնացած որբերի bir daha tekrarlayın ki çok çabuk olur. Peki tekrarlayayım tekrar. Şunu söylüyorum. Biraz daha özetleyerek konuşacağım. Soykırımda yetim kalmış çocukları bulmak için mücadele eden Armenak Bakırcıyan gibi Hrant Dink gibi ve
Müslüman din adamı olmuş papazlarımız gibi. Եվ մեր հոգևորականների նման O dönem orada çalışan gerek Taşnaksun Partisi olsun, gerek Hınçak Partisi olsun, onların da çalışmaları sonucunda bölgede kurtaran o yetim çocukların bir kısmı Halep'e, bir kısmı İstanbul Ermenilerine kazandırıldı. Şimdi biz de onların yarım bıraktığı görevi üstlendik. Մենք հիմա կատարում ենք նրանց թողած աշխատանքը, այսինքն կիսատ թողած աշխատանքը շարունակում ենք. Sizlerin milyonlar dediğiniz o gizli Ermeniler, dönme Ermeniler, Kürtleşen Ermeniler, Süryanileşen Ermeniler, Alevileşen Ermenileri tekrar kendi özlerine, kendi kimliklerine döndürüp Ermenistan toplumuna kazandırmak istiyoruz. Alevi, Müslüman, Yevali, Yev Hamar menüniz azgain program asosyonu. Ben portum ben nerans veya dersin irins armat nerin, irins nahkin. Çünkü bu çalışma Ermenistan'a güç verecek, karşısındaki ülkelerin gücünü azaltacaktır. Bu birlikteliği oluşturursak yetemek mi aslında? O zaman büyük hayallerden bahsedebiliriz. Kapamak uş kahvurten Hayastanin, mer kovmiz mer uşak mi aslında Hayastanin ujin? Son olarak şunu söylüyorum. Bu çalışmada bizimle birlikte hareket edenler nasıl hareket edeceklerini, nasıl katkı sunacaklarını ve Batı Ermenistan hükümetiyle kontağa nasıl geçeceklerini bizlere anlatabilirlerse, gösterebilirlerse biz bu yolda orada her tehlikeyi göze alarak devam edeceğiz. Bunda hiç kimsenin kuşkusu olmasın. Bu nettir. Bir daha söylememi istiyor arkadaş. Biz kendi çalışmalarımızı yani Alevileşmiş, Kürtleşmiş, Sünnileşmiş, Müslümanlaştırılmış tüm o Ermenileri kendi toplumumuza kazandırmak için çalışmaya devam edeceğiz. Şahunakenk mer aşkatankı yev mer paykarı. Kendilerine bize bu konuda destek sunacak her bireyin nasıl destek sunacağını nasıl bir kelime oluşturacağını bize gösterirlerse bize anlatırlarsa bu mücadele o zaman başarıya ulaşır. O zaman büyük hayaller kurarız. Ben bu kadar konuşmak istiyorum. Այժմ ելույթ կունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր բարոն Սիմոն Տարոնյան։ Բարի գործ ընկերներ, հարգելի բարոնակա, հարգելի ղեկավարներ, հարգելի մեր խորհրդարանակա Պուգին Հարությունյան, հարգելի մեր հարցնահարար Պուգին Մարկոսյան։ Այսօր ինձ համար մեծ պատիվ է ձեզի պաշտպանել Արևմտյան Հայաստանին ապրող հայությունի կյանքը, ինչպես կարող ասա այս մինչև այսօր ապրելը մեր Արևմտյան Հայաստանի աշխարհը։ Մեր Արևմտյան Հայաստանի աշխարհը բնակցելու եղելնի ժամանակ, մեծ եղելնին արդեն առաջ ժամանակները մեր հայրենիքի մեջ ամեն ձևով ջնշում կայի հայությունը վրան, որպես հայությունը բաժանել տարբեր տեսակ, տարբեր ինչպես այսօրվան կներկանալ ռուսական գաղափարու իդեոլոգիան, այս ժամանակին այս իշխանների տակ իշխում էի իրեն քաղաքական որպես գրոն իշխող։ Այդ համար մեր հայությունը մեր տարածքին վրան ամեն ձևով բաժանված է, ոչ թե իրեն իշխող է իրեն հայրենիքի վրան, օդար որոշում է և օդարները իշխում է մեր ժողովրդին։ Եվ այսպես ժամանակ նեգերը, որպես հայությունը մի մասը իբր հայ քաղաքին
այս Օսմանյան Կայսրություն ժամանակի միլիթ սիստեմի մեջ արմենի միլիթ, այսինքն կրոնականի մի մասը, մի մասն է խոսքը, ոչ թե ընդհանուր մասինը։ Եվ այս ժամանակ եկել է, որպես այս հայտունը չկարողանալ իրեն հայրենիքի մեջ հանգիստ ապրելը, սկսելը տարբեր ժամանակները կոտորել և զուլվեց։ Ես եվ այսպես շարունակեցի մինչև Օսմանյան Կայսրությունը վերջ և նոր հանրապետությունը ստեղծելը, նոր ազգություն մեկ հատ ազգ շինելը, որպես հայ չլինելը։ Այս հայ չլինելը այս հողին վրան ամեն սևով, որպես մենք այսօրվան կներգանումը Երևանի մեր հայրենիքի մի մասը, մյուս մասը, այսինքն դարագիր հայրենիքը, որպես սպրուկ իրեն կներգանումը, և առանց հայրենիքի մասսի մյուս կարգաճը, որպես մեր հայրենիքի քնակցություն հայրենիքը, մեզի այսպես սորվեցի, որպես հայրենիքը չկա արդեն աշխարհը, մեկ հայրենիքը, բոլոր հայրենիքը իրեն հետ մեկ մարմինչը, այսպես բաժանեցի մեր հայրենիքը, որպես մենք մոռանալ մեր հայրենիքը հայ քոյերով, հայ որպես հայ ապրելը։ Բայց այսպես ժամանակ եկել է, ինչպես այսօրվան հանրապետություն հայրենիքը և ինչպես հիպեր կոչված սպրուկը, բայց արևմտյան Հայաստանի մեջը մի ժամանակ եկել է, սկսել է հարյուրհազարները հայրենիքի մասինը, հետո եկել է միլիոնները մասինը, այսօրվան միակ միլիոնները մասին կխոսի։ Այս 10 միլիոնները իրեն հայրենիքին վրան ապրելը, այսպես մեխանիզմը սևով չի գրնալ պատկեր ունենալ, որովհետև զուլումին և դժվարություն մեջ ապրում էի։ Եթե մենք կհասկանայի, ինչպես այս օրինակին միջազգային օրենքին սերասպանություն, այսինքն մենակ կոտորած չի, մշակույթում առիթով մեզի ոչ ջնջել, որպես հայ չմնալը։ Այսինքն արևմտյան Հայաստան ապրելու հայը շատ կա, եթե մենք այսօրվան այս մեխանիզմը չկայի, չկարողանալ խոսել այս արևմտյան Հայաստանի քոյտուն ունենող հայտունը։ Մի ժամանակին հայտունը մենակ 60,000 ապրող հայերու մասինը մենակ լսում էի, բայց այս ինչ արե 60,000 հայտունը մասինը, պետք է լավ հասկանանք, այս բոլոր հայտունը մասին խոսքը չէ, մենակ փոքրամասնությունը խոսքը մասինը, փոքրամասնությունը, այսինքն կրոնական փոքրամասնությունը, եթե այս կրոնական փոքրամասնության մեջ այսինքն հայ չէ, կուզեմ ցեզի հարց տալ, մենք կրոնական ժողովուրդը, թե ազգը որպես բնիկ ժողովուրդ ենք, անշուշտ պետք է մենք հասկանալ, մենք մեր հողին վրա կրոնական փոքրամասնություն չէ, ժողովուրդ ենք և բնիկ ժողովուրդ ենք, 1000 տարիները մշակված ժողովուրդ ենք և կշարունակում ենք։ Այդ համար այս տեսակ որոշող հայ առաջնորդ, ովքերը առաջնորդում, սխալ մեզի կներգանում է։ Մենք որպես արևմտյան Հայաստանի զավակները, մենք պետք է մեր իրավունքները իմանալ և պաշտպանել, մենք քոյտուն ունենք մեր արևմտյան Հայաստան, ինչպես Դերսիմում, Դարոնում և Սասունում, ամեն տեղը լիքը հայ կա, այսօրվան ամեն տարբեր տեսակները, բայց ինչքան կարողանալ մեր ինքնությունը, մեր հայ ինքնությունը և մեր մշակույթը սարկանալ, ամեն օրը գրնալ մեր հայրենիքը փարսանալ։ Այսինքն հայը լալը գրոնը արչիվ չէ, որպես մեկ ասելը առաջ գրոն և հետո հայը լալը, այսպես սխալ մենք պետք չէ ընդունելը, որովհետև այս գրոնը ինչպես քաղաքական ցեվովը, որպես մենք չիմանալ ինչը, թե ովը հայը։ Այդ համար մենք իսկապես պետք է լավ հասկանալ
մեր հայրենիքները շատ-շատ կան արևմտյան Հայաստան եւ մեզի պետք է տուն ունել, որպես մենք իրենք կողքը մեր իրավունքները պաշտպանել, թե եթե այսպես չենք, եթե մենք այսօրվա մեխանիզմը ներկա չէի, գրնալ մենակ կսպասենք եւ կբանչենք կամ մենակ երազել։ Երազները լավ է, բայց երազները պետք է իրավական դառնալ։ Բայց այս երազանքները գրնալ մենք մեր քայլով, ընելով եւ մշակել ամեն ինչ վերագայնել, ամեն ինչ մեր սերքը։ Հալա համար, եթե մենք ասում է գրոնա փող դարձա, ալևիս դարձա, սրանք եւ այլը։ Նայենք իսլամ գրոնը սկսել է 7-րդ դարը մեր շրջանումը, քրիստոնյություն 4-րդ դարը։ Այսինքն հայությունը 10,000 տարի ապրում է իրեն աշխարհին, հայոց լեռն աշխարհին։ Ինչը ճիշտ է, անշուշտ հայ լինելը ճիշտ է, մեր մշակույթը եւ մեր իգնությունը ճիշտ է։ Մենք մեր իգնությունը եւ մեր հայը լալը բարձր բայել եւ շարունակել։ Սերասպանտուն ժամանակի մեր որբերը սկսել են նորեն իրեն սարմը ընտանիքները շատանալը, շատ երեխաներ ունենալը։ Մեկ անգամ մեր մեկ հայրիկին կամ տատիկին մի 100-ները թորնիկները այսօր ունենք եւ այսպես շատ ընտանիքներ կան իրեն հողին վրա ապրում են եւ շարունակում են։ Այդու համար մենք մեր հայրենիքի մեջ է չվախանալ, մենք պետք է մեզի պատրաստել եւ ինքնապաշտպանել, մեր իրավունքները ունենք, պետք է առնել, պետք չի սպասել մեծ ուժերը մեզի հույս տալ կամ մեզի օգնել կամ վնասելը, ամեն ձևով։ Այդու համար մեր միասնությունը ամենակարևորը, մեր հայ լինել ամենակարևորը, մեր մշակույթը, մեր իգնությունը եւ մեր հայ լույսը ամենակարևորը, բոլորի կմաղթեմ հաջող լինելը, հարգանքները։ Այժմ իր խոսքով ելույթ կունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար Դիգին Լիդիա Մարկոսյան։ Monsieur le Président de la République, Madame la Première Ministre, Madame la Présidente du Parlement, Mesdames et Messieurs les députés de la République d'Arménie occidentale, Madame la Sénatrice, chers compatriotes et chers amis. Je voudrais tout d'abord saluer l'initiative prise par le Parlement de l'Arménie occidentale d'organiser ce cycle de conférences et remercier Madame la Présidente Nelly Aroutounian. Saluer et remercier l'ensemble des députés, en particulier les députés et citoyens venant d'Arménie occidentale, pour leur présence parmi nous. Ce qui nous rassemble aujourd'hui est notre attachement à la justice qui doit être rendue à l'Arménie. À cette terre imbibée de sang de nos martyrs et dont on a voulu nous extirper, nous déraciner, nous, le peuple autochtone ancien de 10 000 ans. Les mots de l'Artsakh et ceux plus récents de la République d'Arménie orientale ne sont autres que la continuation des maux subis par l'Arménie sur le territoire de l'Arménie occidentale. Cette Arménie avait pourtant reçu toutes les reconnaissances internationales en 1920, mais la question de son occupation illégale en droit international fut ignorée, comme fut ignorée la souffrance du peuple arménien oppressé par les forces occupantes. 100 ans de solitude, de silence et d'une politique délibérée visant à instiller la peste de l'oubli frappèrent l'Arménie occidentale. Il fallut entendre 100 ans en 2020 pour que la question de l'occupation réapparaisse dans le vocable à l'aune de l'envahissement des trois quarts du territoire de l'Artsakh. 100 ans pour que les dangers qui pèsent actuellement sur la République d'Arménie orientale fassent écho à ceux de l'Arménie occidentale. Le corps de toute une nation fut laissé pour compte, abandonné, discriminé, insulté, sans pressentir que la gangrène de l'anéantissement de l'Arménie de 1920, dont l'Arménie occidentale était l'État continuateur, comme vous l'avez compris, allait bientôt atteindre d'autres membres de son corps que sont l'Artsakh, le Nakhitchevan et la République d'Arménie orientale elle-même. Car hier, comme aujourd'hui, et sans discontinuité,
C'est à une guerre d'extermination, comme l'avait qualifié de manière prémonitoire le député français Jean Jaurès, à laquelle la nation arménienne est confrontée par vagues successives. La discrimination à l'encontre des Arméniens d'Arménie occidentale fut et représente une entreprise hautement criminelle dont les conséquences sont devant nous. Le paroxysme de la discrimination et de la négation des droits légitimes de la nation arménienne fut atteint par la résolution du Parlement européen de juin 1987, humiliant la nation arménienne sur un lot d'articles honteux, niant tout droit à la terre aux descendants des rescapés du génocide et les reléguant au statut de minorité ethnique alors qu'ils sont un peuple autochtone en Arménie occidentale. Cette entreprise scélérate, orchestrant la négation des droits des Arméniens d'Arménie occidentale, visait également à reléguer ces droits au rang d'une affaire classée dont seul d'utopique rêveur s'employait. Face à cette situation, la question de la reconstitution nationale, conformément au principe du droit à l'autodétermination pour mettre en œuvre les intérêts nationaux fondamentaux de la nation arménienne, représente un impératif vital. Qu'est-ce que le droit à l'autodétermination, sinon la définition de ce que nous voulons pour nous-mêmes et l'expression de notre dignité ? Ce principe du droit à l'autodétermination s'est formalisé au niveau collectif par le Conseil national de l'Arménie occidentale et par la structure d'État de la République d'Arménie occidentale. Depuis des décennies, et conformément aux intérêts fondamentaux de la nation, le Conseil national d'Arménie occidentale œuvre à l'avant-garde politique et soulève devant les instances internationales la question de l'occupation de l'Arménie occidentale, de l'oppression de sa population et de la violation du droit international. Il est à souligner que dans l'application du droit à l'autodétermination, la nation arménienne a valeur d'exemple pour les peuples qui souhaitent s'affranchir du joug qu'ils subissent, observe avec intérêt notre devenir. En effet, sur la base, entre autres, de la reconnaissance internationale de l'État arménien en 1920, même bien avant, comme il a été souligné, et de la sentence arbitrale du président Woodrow Wilson, le paquet juridique obtenu en son temps par la délégation nationale arménienne, conduite par son Excellence M. Boros Noubaj, est sans précédent dans l'histoire de l'humanité pour une nation autochtone. Il fallut attendre près de 100 ans pour que la nation arménienne, mise à genoux, après avoir subi le crime des crimes, puisse bâtir la structure d'État nécessaire à la poursuite de ses droits et mettre en œuvre l'ensemble des mécanismes de sa reconstitution nationale. C'est précisément dans ce cadre que la délégation du Conseil national d'Arménie occidentale s'est exprimée lors de la dernière session du mécanisme d'experts des peuples autochtones en juillet dernier au Palais des Nations à Genève, rappelant que la nation arménienne faisait partie des États qui furent à l'origine de l'existence des autres structures d'État à travers le monde aujourd'hui, ces gens au sein de l'ONU. Les guerres menées aujourd'hui à l'encontre de la population arménienne n'ont en réalité d'autre visée que d'empêcher l'expression de ce droit à l'autodétermination et donc de notre dignité à travers la constitution de l'État arménien dans l'entièreté de ses territoires reconnus en 1920. Considérant en effet qu'un des éléments constitutifs d'un État est sa population, les gouvernements turcs et azéris recourent à des programmes d'anéantissement par vagues successives des populations autochtones arméniennes qui ont débuté en 1894 et non en 1915 et se poursuivent aujourd'hui contre la population autochtone de l'Artsakh. Considérant qu'un des éléments constitutifs d'un État est son territoire, les gouvernements turcs successifs occupent de manière illégale, en droit international depuis 102 ans, le territoire de la nation arménienne. Sur le même principe, l'occupation des territoires de l'Artsakh fait partie intégrante de l'Arménie occidentale et ceux de la République d'Arménie orientale n'ont d'autre objectif que d'empêcher la constitution de cet État arménien de 1920. Il est dès lors aisé de comprendre que la racine du calvaire arménien en Artsakh et en République arménienne orientale, ici même, prend sa source dans la non-application non seulement des droits des Arméniens d'Arménie occidentale, mais aussi
d'une justice réparatrice. Les assauts de la Turquie et de l'Azerbaïdjan contre l'Artsakh et la République d'Arménie orientale ne sont autres que de vaines tentatives pour éradiquer ce que Sèvres a déjà consacré pour l'Arménie de 1920. Dans ce contexte, aucune résolution de paix pérenne ne pourra être trouvée pour l'Artsakh, pour la République d'Arménie orientale et pour l'Arménie dans le cadre de l'entièreté de ses territoires sans tenir compte des droits internationalement reconnus obtenus par l'Arménie de 1920, à savoir l'Arménie occidentale. C'est la raison pour laquelle les intérêts fondamentaux de la nation passent par l'application pleine et entière de l'ensemble des dispositions en vigueur dans le traité de Sèvres et en particulier de l'article 92 dudit traité afférent à la définition des frontières orientales de l'Arménie qui reste pendante et qui explique les guerres d'agression de l'Azerbaïdjan par le recours à la force et aux crimes au détriment de la voie diplomatique. Le principe qui a guidé à la rédaction du traité de Sèvres s'est conformé au principe de l'indépendance et de la souveraineté des nations et à valeur d'exemplarité, tout comme la Charte des Nations Unies qui a été acceptée et partagée par ses signataires. Or, aucun autre traité de droit international ne pourra supplanter ce qui a déjà été accordé à l'Arménie par Sèvres. Nier notre volonté d'appliquer Sèvres et les mécanismes de réparation y afférentes ainsi que la sentence arbitrale reviendrait à nier notre humanité. Dans ce cadre, la défense des intérêts fondamentaux de la nation suppose l'application pleine et entière de ce traité pour le chapitre arménien, comme il l'a été pour tous les autres chapitres, à l'endroit des États concernés, ainsi que dans l'intégration conséquente de l'Arménie occidentale au sein du groupe de Minsk et des instances internationales. Toute résolution afférente en particulier à l'Artsakh ne peut être appréhendée sans la prise en compte du droit international. Les conditions de paix doivent respecter le principe de souveraineté de l'Arménie occidentale, considérant le fait que l'Artsakh fait partie intégrante de l'État arménien, conditions sans lesquelles aucun règlement final global et durable ne pourra s'établir. L'Arménie occidentale sera par ailleurs garante de la stabilité et de la paix mondiale conformément aux articles de la Charte des Nations Unies et conformément à son statut de neutralité positive armée permanente établi par décision de son gouvernement date du 29 mars 2011. Dans cette perspective, l'Arménie occidentale exprime aussi sa profonde indignation quant au fait que la guerre d'agression de 2020 menée par l'Azerbaïdjan sous couvert de son allié turc contre la population arménienne autochtone de l'Artsakh n'ait fait l'objet d'aucune condamnation formelle et solennelle de la part des Nations Unies, dont les articles ont été bafoués, ni qu'aucune condamnation n'ait été émise au regard des opérations militaires effectuées sur son territoire dans les régions de Vartenis et du Sionik, déclenchées le 13 septembre 2022. Les populations civiles déplacées par ces opérations militaires n'ont elles-mêmes fait l'objet d'aucun statut au niveau international et c'est la raison pour laquelle l'Arménie occidentale, dans le souci de protection des populations civiles de l'Artsakh, a déposé une requête auprès de la Cour européenne des droits de l'homme, requête qui a été acceptée. La défense des intérêts de la nation dépendra également, et en tous les cas, de sa population, qui n'admettra plus son statut d'opprimé, à savoir qui ne permettra plus la seule condamnation de l'oppresseur, se dédouanant de fait de tout travail de reconstitution nationale, et qui, dans cette perspective, ne supportera plus son infantilisation et la négation de son pouvoir à l'autodétermination, qui ne cautionnera plus ces pseudo-intellectuels de salon confortablement installés en victimes de l'oppression, occupés dans de futiles verbiages, préconisant la disparition de l'Arménie et s'arrogeant un gage moral pour ne pas avoir à supporter le poids de la responsabilisation de la reconstitution nationale. Une population conscientisée qui ne servira plus les partis politiques œuvrant à la division de la nation et qui ne se perdra plus
dans les divertissements orchestrés en vue de la manipuler. En somme, qui ne consentira plus à sa soumission. Uniquement animée par la question de la libération nationale, notre population se prendra en charge. Elle rejoindra le flux grandissant des citoyens de l'Arménie occidentale. Elle repoussera le vocable de minorité ethnique pour témoigner de son statut autochtone. Elle s'érigera dans ce qu'elle veut qu'elle soit, c'est-à-dire dans cette liberté qui ne pourra advenir sans la volonté qui se fonde sur la connaissance de son histoire. Je veux saluer toutes les personnalités qui se sont inscrites en leur temps au devant de cette cause universelle, dans le réveil de la conscience humaine pour l'application des droits de la nation arménienne, comme l'ont été ces intellectuels et élus de la nation française, provenant de tout le prisme de l'échiquier politique, qui ont fait l'honneur de la France dans le cadre du mouvement arménophile. Je souhaite remercier aujourd'hui toutes les personnalités qui se tiennent aux côtés de l'Arménie occidentale dans l'œuvre de mémoire et de reconstitution de notre nation. Je veux en particulier adresser mes plus vifs remerciements aux élus de la nation française et des autres nations, dans l'honneur rendu aux fils de l'Arménie occidentale qui s'illustrèrent pour leur bravoure durant la Première et la Seconde Guerre mondiale dans le cadre de l'agenda des cérémonies patriotiques. En ce sens, le devoir de mémoire porté avec passion et détermination par M. Vraj Abramian, président de l'Association nationale des anciens combattants arméniens et sympathisants, est un phare qui rayonne désormais non seulement en France, mais à travers le monde. À ce titre, je voudrais vous annoncer la tenue des États généraux des anciens combattants arméniens dans le cadre du 104e anniversaire de l'armistice de Mudros, qui se tiendra ce 30 octobre à Antibes, en France. La Charte des Nations Unies, la Déclaration des droits des peuples autochtones et l'ensemble du corpus relevant du droit international sont le résultat de contrats qui engagent les États signataires. Ces pactes ont été conclus pour sortir de la situation de guerre de tous contre tous dans une prise de conscience présupposant la bonne foi des États. La morale inhérente à ces textes est régie par la notion de dignité qui doit structurer la posture des nations. Dans ce cadre, l'Arménie occidentale demande aux Nations Unies, aux nations éprises de liberté et de justice, de se tenir à ses côtés pour venger l'offense qui est faite à l'humanité face à l'immoralité de la Turquie et de l'Azerbaïdjan, de fait exclus du cercle de l'humanité par leur ferme condamnation et la mise au ban de l'Organisation des Nations Unies en leur enlevant le titre de membre de cette organisation. Le monde a une obligation morale et historique de rendre exécutoire la reconnaissance de l'État arménien de 1920 et de l'accompagner dans la défense de ses frontières. Vive l'Arménie occidentale libre, souveraine et indépendante. Je vous remercie. Narkuzem voşunel polor masnagitsnerun mer haydenagitsnerun polor. Öncelikle ve öncelikle burada bulunanları ve bizim yetkililerimizi kutluyorum. Yev manavant mej Armenian Hayastani masnaktsorneren patgamovor yev özellikle de Batı Ermenistan milletvekilleri ve Karakatsiner. Ինչ որ այսօր մեզի գմիացնե այն այտարությունը, որ գսպասենք մեր ասքին վերջապես։ Ինչ որ գդարվի այսօր Արցախ եւ Արևելյան Հայաստանին ուղագի գաբունի այն, ինչ որ գդարվեցավ 100 տարի առաջ Արևմտյան Հայաստան։ 100 yıl önce Batı Ermenistan'da ne gerçekleştiyse bugün Artsakh ve Ermenistan Cumhuriyeti'nde de o gerçekleşiyor. Որովհետև աս հարտարությունը ճանաչանք մենք եւ ադոցումները ճանաչանք ան հիմա գդարվի Արևելյան Հայաստան եւ Արցախ։ Değil mi ki biz 100 yıl önce bize gerçekleştirilen bu soykırımların adaletinin yerine getirilemedi, adaleti yerine getirilemedi. Bunun sonucu olarak da biz bunun cezasını çekiyoruz.
Հայրեր դարի եղավ, որ մասնավոր քաղաքականություն գդարվեցավ մեր թեմ, որ մենք մորանանք Արևելյան Հայաստանը եւ բոլոր իրավունքները, որը ստացանք. 100 yıl içerisinde bizim üzerimizde politika uyguladılar ki kendi haklarımızı kullanmayalım diye. Մինչև հիմա բադերազմ ոչնչացնելու մեր ազգը գդարվի. Savaş bizim halkımızı yok etmeye çalışıyor. Գյուերևա գայեք, որ 1987 թվականին եվրոպական հորդարանը հրճագակիր մըրավ, որ ոչ մի իրավունք չունի հայ ազգը, մանավանդ Արևմտյան Հայաստանի ազգը. Avrupa Konseyi 1987'de bir karar aldı bu 100 yıl gerçekleştirilen soykırım hakkında ki bugünkü Türkiye'den hak, Batı Ermenistan hak iddia edemez diye. Այս հրճարգակիրը հայ համանքները գտնունին, բայց մենք չենք ընդունելու։ Bu kararı yurt dışındaki Ermeni toplumu kabul ediyor fakat biz Batı Ermenistan olarak kabul etmiyoruz. Մենք արդեն Սևրի պայմանագիրը պետք է գիտնանք, որ միշտ ուժ ունի։ Սևրի anlaşmasının bilin ki Սևրի anlaşması şimdi bu ana kadar geçerlidir. Եվ մեր աբական, Արևմտյան Հայաստանի աբական, ցեզ յետ գաբունի, ցեր իմաստությունի գաբունի։ Batı Ermenistan'ın geleceği sizinle bağlı, sizin düşüncenizle bağlantılı. Որովհետև այն իմաստությունը չունենակ եւ չի հասկանաք, որ ամեն իրավունքները, որ Արևմտյան Հայաստանը արդեն ստացել է ու հագի գաբունի այսօրվա գդարված անցակորզությունները։ Voilà. Շնորհակալություն։ Batı Ermenistan bugün gerçekleşen olaylarda Batı Ermenistan'ın bağı var. Men gşarnagenk mer istagan askayin ughutyunere. Շնորհակալություն։ Gerçek ruhsal doğrultuda mücadele edeceğiz. Շնորհակալություն։ Թեմ կհրավիրենք պատմապան դիգին Անժելա Տերյանը։ Ողջունում եմ բոլորին։ Ես նույնպես ուրախ եմ, որ այսօր հավաքվել ենք։ Իրոք Արևմտյան Հայաստանը միշտ մեր սրտում է։ Մեր հայրենիքի անբաժանելի հիմնական մասն է։ Եվ այստեղ շատ խոսվեց, որ բնիկությունը կարծես թե մենք այս հողի բնիկներն ենք։ Իրոք մեզ փորձում են ապացուցել, որ մենք բնիկ չենք եղել, եւ դա տասնամյակներ շարունակ մեր ուղեղի մեջ են լծրել, այսպես ասած, օտարները եւ ցավոք կան նաեւ հայեր, որոնք իսկապես տոն են տալիս դրան, գրվում են գրքեր, հոդվածներ, որտեղ փորձում են ցույց տալ, որ մենք եկվորներ ենք, որ եկել ենք Թրակիայից, Եվրոպայից, եւ մենք այստեղ բնիկ չենք։ Իսկ թե բնիկները ովքեր են, չեն կարողանում ասել։ Սակայն փաստերը այնքան շատ են, որ մենք այստեղ բնիկ ենք, որ մարդկությունը արարվել է հենց այստեղ, հայկական լեռնաշխարհում, Արարատ երկրում։ Հենց մեր երկրի Արարատ անունը ցույց է տալիս, Արարատ, արարել բառն է, հասկանում եք, արարել, այսինքն մարդը աստվածների կողմից արարվել է հենց հայկական լեռնաշխարհում, եւ նա կոչվել է հայ։ Հայ է կոչվել, որովհետեւ աստվածները, որը կոչվում է հայա կամ էյա, գեյա, հենց հայա, հայա աստծո կողմից է արարվել մարդը։ Եվ հայը, այստեղ Արարատում արարված մարդը, ինքը կոչվել է հայ, հենց արարող աստծո հայայի անունով։ Մենք ունենք նաև Արմեն անունը, որտեղից մեզ Արմեն անունը։ Այս սա է շատ հետաքրքիր է։ Հիմնականում ասում են, որ արարչի, Ար Աստծո որդի իմաստը ունի Արմենը, սակայն ավելի ուշադիր ուսումնասիրությունները թույլ է տալիս ասելու, որ Արմենը ավելի կարող ենք նաև այլ կերպ բացատրել։ Օրինակ, երբ հայան ստեղծում էր, դա շումերական դիցաբանությունն է մեզ ասում, երբ հայան ստեղծում էր մարդկային ցեղը, որպեսզի մարդիկ ասում են գազանների նման չլինեն վայրենի, ինչ որ օրենքներ է ստեղծում, եւ այդ օրենքները կոչվում են մե,
եւ մարդկությունը երբ որ այդ օրենքներով շարժվում է ինքը քաղաքակրթություն է ստեղծում ուրեմն մե այսինքն օրենքների ժողովածը հիմա ար մե այսինքն արը աստված է նշանակում չէ մեն նշանակում է այդ օրենքների ընդհանրությունը այսինքն առարչական աստվածային օրենքներ կրող հայ Մենք ասենք որ հայ ինչու է տարբեր այստեղ խոսեցին պարոն Աբրամյանը եւ մյուսները որ հայերը ունեն ինչ որ յուրահատուկ ինչ որ մի բան որ որտեղ կան իրենք կարողանում են իրենց ներկայացնել ստեղծել ինչ որ մի յուրահատուկ բան ունեն հայերը այ դա հենց գալիս է նրանից դա հենց մեր անվան մեջ է նաեւ արմեն այսինքն առարչական օրենքներ իր մեջ գրող այնպես որ մենք այս տարածաշրջանի բնիկներն ենք գրվում են գրքեր իսկապես առաջին գրողներից մեկը եղել է Մարտիրոս Գավուկչյանը իմ մեծ հարգանքը իրեն իսկապես ինքը հասկացավ որ մենք բնիկ ենք եւ կարողացավ ապացուցել դեռ 60-ական թվականներին այսօր էլ գրվում են գրքեր ես ուզում եմ ձեզ իմ գրքերից մեկը ցույց տալ պատմություն Արարատ երկրի այստեղ սա երկու վերահրատարակությունն է գրքի առաջին է սպառվել է եւ այստեղ ցույց ենք տալիս որ իսկապես մենք բնիկ ենք մենք այստեղ ենք արարվել ինձ եվրոպայի ժողովուրդները հենց հայկական լեռնաշխարից են գնացել դուք տեսեք իրենց մշակույթը իրենք են գրում այդ մասին մենք չենք գրում մենք որտեղ գիտեք ցավոք քրիստոնեության ժամանակ մեր բոլոր գրավորախմբերը ոչնչացվել են վերացվել են մենք շատ քիչ բան ունենք մեր պատմության մասին բայց բարեբախտաբար հողը պահպանել է արձանագրություններ սեպագիր որով կարդալով այսօր հասկանում ենք թե ով ենք մենք եւ ինչ ենք մեզնից ներկայացնում այնպես որ մենք այս տարածաշրջանի տերերն ենք մենք հիմնական բնակիչներն ենք եւ իրավունք ունենք պահանջելու մեր իրավունքները մեր տարածքը մեր երկիրը եւ ամեն կերպ փորձում են մեզ զրկել մեր հայրենիքից ես կարծում եմ նաեւ այստեղ գործում է ինչ որտեղ մեր շրջապատող ցեղերը ինչ որ նախանձի պահ կա նաեւ իրենց մեջ որ մենք այսքան ժամանակ 6-7000 տարի մենք գոյություն ունենք այս աշխարհում այս տարածքում եւ ոչ մի ժողովուրդ չի կարող ասել որ ինքը այդքան տարիներ այստեղ գոյություն ունի եւ հիմա ուզում են մեր հիշողությունը փաստորեն ջնջվել է քրիստոնեության ժամանակ մեր ամբողջ գրականությունը գիտեք ոչնչացվել է բարեբախտաբար ինչպես ասեցի շումերական ակադական բաբելական այդ որ սեպագրերը պահպանվել են հողի տակից գտնում են փորձում են իհարկե ցույց տալ որ դա մենք չենք բայց դա մենք ենք իսկապես եւ այսպես հիմա կարծես թե կտոր ուզում են մեզնից խլել մեր հայրենիքի ինչ որ մաս ես այսօր ուզում եմ խոսել նաեւ Կիլիկիայի մասին որովհետեւ հաճախ ենք լսում որ Կիլիկիան Հայաստանից դուրս է Եվ տեսեք ինչ մեծ բան արեցինք մենք կարողացանք Կիլիկիայի պետություն ստեղծել բայց արդյոք մենք պետություն ստեղծեցինք միջնադարում 1180 թվականին մենք Կիլիկիայով եղել ենք նաև 4-5000 տարի առաջ երբ որ գույություն ունեք մի տանի պետությունը հայկական հիմա ինչն է մեզ թույլ տալիս այդպես ասելու ես շատ փոքր շատ կարճ մի երկու բան ասեմ թե ինչն է թույլ տալիս ասելու որ Կիլիկիան հնուցի վեր եղել է հայկական բնակավայր Արիների, արմենների բնակավայրն է եղել Կիլիկիան նաև։ Էնպես որ Կիլիկիան նույնպես հայկական լեռնաշխարհի ու Հայաստանի բաղկացուցիչ մասն է։ Ես դա հիմնականում ապացուցում ենք քնագիտական պեղումների միջոցով հայտնաբերված մշակույթով։ Այդ մշակույթը Կիլիկիան ստեղծված շատ-շատ նման հայկական լեռնաշխարհում ստեղծած մշակույթին։ Ինչը նշանակում է, որ այդ մշակույթը նույնպես ստեղծել է հայկական լեռնաշխարհի բնակիչը, այսինքն հայ արմենը։ Հիմա ես արդեն ասացի դա։ Ուրեմն չեմ ուզում շատ երկարացնել։ Ուրեմն առաջավորացիայի հնագույն գրավորախմբերները, դա 3-2000-ամյակներն են, այսինքն մեծից 5000 տարի առաջ, Կիլիկիան կոչվել է սեպագիրի աղբյուրներում Կիլիկից վատնա, Կյամկիցու վատնա, բնակեցված էր հուրիներով։ Հուրիները մի տանի բնակիչներն էին։ Ոչ իմիջալուս շատ ազգեր կա, որ ասում են մենք մի տանիներ ենք, չէ՞ գիտեմ, նույնիսկ քրդերն են ապացուցում, որ իրենք չգիտեմ ինչի մի տանի հուրիներն են։ Հուրին հարինա, հուրի հար, հայ, այդտեղ հրե եւ հնչյունափոխությունը տեղ ունեցած սեպագիրը գիտենք, որ ամեն մեկը իր լեզվով է գրել եւ այնտեղ սխալն է շատ է լինում։ Հիմա ուսումնասիրողները Գիցվատնա Կիլիկյան համարում են արիական հնագույն տարածք։ Նրանք Հոմերոսի Իլիականում հիշատակված ռաբուխների երկիրը արիմայիսը տեղադրում են Կիլիկիայի Արգեոս լեռան շրջակայքում, այսօր կոչվում է Էրջիաս։
իսկ այնտեղ ապրող արիմներին նույնացնում են արմենների հետ։ Հիշեք, որ Պլատոնի հերոսներից մեկը նույնպես էր արմենիոսը, կիլիկայից էր, այսինքն դիտեցեք ինչքան փաստեր ունենք։ Ուրեմն 19-20-րդ դարերում Կիլիկիայում, Մերսինում, Տարսուսում կատարված հնագիտական պեղումները վկայում են, որ Կիլիկիան քաղաքակրթության ստեղծման հնագույն տարածքներից մեկն է, ինչպես որ հեկական լեռնաշխարը։ Մեթարկությունից առաջ 6-7 հազարամյակով թվագրվող նեոլիթյան լավ ուսումնասիրված հուշարձանը Մերսինի Յումուկ թեփի հնավայրը։ Այս հնավայրի մշակութային շերտերը մոտ 25 մետր հաստություն ունեն։ Մերսին նեոլիթյան նստակյաց, տեսեք 6-7 հազարամյակն է, արդեն նստակյաց ժողովուրդ կա, հողագործական, անասնապահական մեծ համայնքի բնակավայր է եղել, զարգացած տնտեսությամբ ու մշակութով։ Տեսալյան կպածի, Տեսալյայից չէ, Կիլիկիայի հարևանությամբ, Կիլիկյան է, Պամփուլիա է կոչվել միջայլոց, Կիլիկյայից։ Ուրեմն Տարսուսը իր հերթին, մի խոսքով, Մերսինը որպես բնակավայր շարունակել իր գոյությունը նաև հետագա շրջանում։ Նշենք, որ առաջավոր այս էին նշանավոր ու լավ ուսումնասիրված նեոլիթյան շատ հնավայր էր, այդ թվում թուրքական անուններով հայտնի Չաթալ հույուկը, Ալան հույուկը, Ամուկի հովտի բնակավայրեր եւ այլն, գտնվում են Կիլիկիայի հարևանությամբ, այսինքն նույնն են։ Հայկական լեռնաշխարհում նեոլիթյան ուրեմն այս խեցեղենը եւ Կիլիկիայի, Մերսինի, Տարսուսի ուրեմն Պաղեստինի մշակութային նմանություններն ու կապերը ակնհայտ են, իսկ մշակութային ընդհարությունները թույլ են տալիս ասելու, որ նույնն է նաև այդ մշակույթները ստեղծող ու տարածող էթնիկ տարրը, այս դեպքում հայկական լեռնաշխարհի բնիկները, հայ-արմենները։ Կիլիկիայի մասին հնագույն գրավոր աղբյուրները քիչ են, եղածներն էլ խոսում են 2000 թվականի առաջի կեսի իրադարձությունների մասին։ Գրավոր աղբյուրներում երկրաունն, ինչպես ասացի, ընթերցվում է կիցվատնա։ Ուրեմն, կիսվատնայ ինքնուրույնությունը նա հաճախ եղել է նաև ինքնուրույն պետություն է եղել Կիլիկիան փաստորեն 2-րդ հազարամյակում, այսինքն 4000 տարի առաջ Կիլիկիայի տարածքում եղել է արիական հնագույն պետություն, որը կոչվել է կիսվատնա։ Եվ հետաքրքիր է, որ խեթական թագավորության առաջին արքայատոհմի թագավորները ունեն խուրիական անուններ, այսինքն հուրիական կամ խուրիական անուններ, այսինքն Կիլիկիայից են նրանց թագավորները դուրս եկել, խեթական այդ հզոր պետության թագավորները արքայատոհմը եղել է Կիլիկիայից։ Կիլիկիա կիսվատն է կատարված հնագիտական պեղումների ժամանակ հայտնաբերված նյութերը նյութական մշակույթը կապվում է հայկական լեռնաշխարհի և շրջակա տարածքների հետ։ Կիլիկիան ոչ միայն հայկական լեռնաշխարհում ստեղծված պետական կազմավորումների մշակութային ու տնտեսական ազդեցության ոլորտում է գտնվել, այլև հանդիսացել են հայկական լեռնաշխարհում ստեղծված զոր պետությունների, այդ դեպքում Միտանի անբաժանելի մասը, և վարչականորեն ենթարկվել է կենտրոնական իշխանությանը։ Դարձյալ որ դա իսկտնային մեր թվարկությունից առաջ Խաթիում գահ է բարձրացել ինչ-որ մի համարձակ թագավոր Սուպիլուլիմաս անունով, որը կարողացել է տիրել և Միտանի, և ընդհանրապես Միտանի պարտության մատնել ու Կիլիկիան միացնել իրան։ Իրեն, Միտանի պարտությունից հետո Կիլիկիան հայտնվել է մեկուսացման մեջ, սակայն այնքան մեծ եղել նրա ազդեցությունը, որ նա առանձին պետական կարգավիճակ է տրվել։ Ուրեմն, երբ Միտանից հետո առաջավոր Ասիայում ստեղծված շատ պետությունների նման Խաթին նույնպես վերանում է։ 2-րդ հազարամյակի վերջերի առաջին հազարամյակի սկզբի առաջավոր Ասիայի գրավոր աղբյուրները ասուրական, արարատուրական շարունակում են տեղեկություններ տալ Կիլիկիայի մասին։ Ուրեմն Կիլիկիային արշավել ոչ միայն ասուրիստային թագավորները, այլ նաև արարատ ուրարտուի թագավորներ Արգիշտին, Ռուսան և այլն, որոնք Կիլիկիան միացրել են ուրարտական պետությանը։ Մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում Աքեմենիան Պարսկաստան նվաճում է Փոքր Ասիան, այդ թվում Կիլիկիան։ Մակեդոնացին գիտենք, որ պարտության մատնեց պարսիկներին և նվաճեց Փոքր Ասիան, Կիլիկիան ու Ասուրիկ, այսինքն Կիլիկիան ընկավ Պարսկաստանի ազդեցության տակ։ Մակեդոնացու մահվանից հետո նրա պետությունը բաժանվել է 3 զորավարների միջև և հա Կիլիկիան ընկել է Սելևկյան պետության կազմի մեջ։ Հռոմեական նախապարտական վտանգը հայերի ստիպում է համախմբվել։ 95 թվականին մեր թվարկությունից առաջ Հայաստանում գահ բարձրացած Տիգրան II-ը Տիգրան II-ի ժամանակ Հայաստանը դառնում է առաջավոր Ասիայի հզոր պետություններից մեկը։ Հայկական բանակը 84 թվականին, մեր թվարկությունից առաջ, առանց լուրջ դիմադրության գրավում է ողջ Ասորիքը և Կիլիկիան։ Սակայն Տիգրանակերտի ճակատամարտում պարտությունից հետո հայկական զորքերի Կիլիկիան, Ասորիքը և այլ տարածքներ անջատվում են հայքից և դառնում հռոմեական պրովինցիաներ, այսինքն դարձավ հռոմեական տարածքի մի մասը, պետության մի մասը։
Այնուհետև Կիլիկիան մտնում է բյուզանդական կայսրության կազմի մեջ, ու նահրամյական նվաճումներից հետո Կիլիկիայում հայրիս բացի ուզնան շեշտել, սկսում են ապրել նաև այդ նահրամյական նվաճումներից հետո, հույներ ու ասորիներ, որտեղ Կիլիկիայի բնակչությունը միշտ հիմնականում եղել է հայկական։ Սակայն բնակչության կերակրող մասն ինչպես միշտ եղել են հայերը։ Չորրորդ դարի հռոմեացի պատմիչ Ամիանուսի վկայությամբ Իսոսի ծոցը այս այժմ Ալեքսանդրետի կոչվում, ժամանակին կոչվել է հայկական ծոց։ 7-րդ դարում արաբները գրավել են Կիլիկիան եւ միջև 10-րդ դար այն պահել իր տիրապետության տակ։ 10-րդ դարում Բյուզանդիան նույնիսկ հետ է նվաճել Կիլիկիան։ Այս ընթացքում Բյուզանդիան շարունակում էր հայերին տեղահանելու քաղաքականությունը։ 11-րդ դարի 40-ական թվականներին Եփրատից արևմուտք ընկած տարածքներում արդեն ավելի ստվարացած հայ բնակչությունը եւ հայ իշխանները ստեղծում են հայկական իշխանություններ, որոնք ավելի ուշ միավորվում են եւ ստեղծում Կիլիկիայի հայկական թագավորությունը։ Ահա այս թագավորության մասին է, որի մասին անթադ խոսում ենք, մոռանալով, որ դրանից առաջ էլի եղել է Կիլիկիա հայկական բնակչություն։ Այսքանն էի ուզում ասել։ Մի բան էլ եմ ուզում ասել, ուրեմն գիտենք, որ Կիլիկիան երբ հանձնվեց թուրքերին, 21 թվականի հոկտեմբերի 20-ի Անկարայում ստորագրված ֆրանս-թուրքական գաղթի պայմանագրով Կիլիկիան հանձնվել է Թուրքիային։ Եվ հետաքրքիր է, որ ինչ-որ հայեր կան, հայկական ազգանունով ինչ-որ մարդիկ կան, որոնք փորձում են ցույց տալ ինչ-որ էսյուսյան, թե այդպիսի մի ազգանունով մեկը կա, որը ազգանունով բացի հայկական չի, ուղղակի հիանա ավելացրած է, բարձր թե ինչ ազգության է ինքը։ Այո։ Ինքը դե ասում են ինքը հրեա է հայկական ազգանունով։ Փորձում է ցույց տալ, որ Կիլիկիան հայկական չի եղել այսօր երին, Կիլիկիան հայկական չի եղել, որ այնտեղ ապրել են բոլոր ազգերի ներկայացուցիչներ, այդ թվում ադրբեջանցիներ, որոնց օղուզներ է անվանում։ Ահա այսպիսի մարդկանց դեմ պետք է մենք ամեն կերպ պայքարենք։ Պեմ հրավիրենք ադրբեջանակետ պատմապան բարոն Գրիգորի Այվազյան։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ողջունում եմ համագումարը եւ հետ գիտաժողով առաջին հերթին, կարանայի ժամերով պատմության հետ մասին խոսել, բայց առաջին հերթին կցանկանայի ծնկաչոք իջնել այդ դրոշի առջև։ Եվ իդեմս այդ դրոշին մենք հարգում ենք մեր բոլոր պետականությունների դրոշերը եւ պատմությունը։ Նախ եւ առաջ կցանկանայի երկու խոսքով անդրադառնալ հետեւյալին։ Հիմնական ուղերձը ես կցանկանայի նույնը ուղղել, ինչ որ մեզ բոլորիս եմ ասում ցանկացած հանդիպման ժամանակ՝ միասնականությանը կոչ կանեմ։ Հատվածներին վերջ պետք է տանք, չպետք է բսկտվենք, մասերի բաժանվենք։ Լինի դա արևելահայությունը, լինի դա արևմտահայությունը, առաջին հերթին դա է ուղերձը։ Երկրորդը, կցանկանայի անդրադառնալ հիմնական օրակարգին, ինչի համար նաև ձեր խոնարհ-ծարան այստեղ հրավերված է, արևմտյան Հայաստանի մարտահրավերներից հիմնականի մեջ, մենք պետք է խոսենք արևելյան Հայաստանի մարտահրավերին, որ հիմա մեր հայրենիքը, նրան երկու մասով նաև արևելյան հատվածը եւ Արցախ աշխարը լրջագույն վտանգի առջև է կանգնած։ Երբ որ անօրեն թուրքը խոսում է «Բիր միլլյատ իքի դովլյատ», հետո էլ խոսում է «Բիր միլլյատ բիր դովլյատ»։ Դրա մասին մենք պետք է խոսենք եւ ուրեմն մեր առջև առաջին հերթին պատասխանենք այն հարցին, թե ինչու անօրեն ապօրեն թուրքը մեր պետության մեջ կարող է երկու պետություն ունենալ, այսինքն մեր պատմական տարածքների վրա, ու այստեղ կարիքը բոլորովին չկա մեկն ու մեկին բացատրել պատմությունը։ Եվ ուրեմն կանրանդառնանք արդիականությանը։ Երբ որ անօրեն թուրքը մեր պետության մեջ երկու պետություն ունի, այսինքն մեր պատմական պետության տարածքում երկու պետություն ունի, ինչու մենք իրավունք չունենք դրա մասին խոսել։ Ինչու մենք հիմա փոխարինել ենք մեր խոսույթը ու ասում ենք Արցախը հայության ինչ որ իրավունքների 29800 քաղաքոսի կիլոմետրի մասին ինչու ենք տենց ասում։ Արդյոք դա արիթ չէ դրամատիկ բարձրաձայներ։ Երբ որ մենք խոսում ենք արևմտյան Հայաստանի մասին եւ արևելյան Հայաստանի մասին,
արդյոք մենք չպետք է խոսենք նաև միացյալ Հայաստանի մասին։ Եվ ապագան դա է ապագա, եթե ապագան կա, ապագան դա է։ Մենք կարող ենք քայլանենք դեպի անդունդ և կարող ենք հետ կանգնել այդ քայլից։ Եվ հիմա կարևորագույն միջոցառում է ուղված նաև մեր սփյուռքը հայ գործընկերների, բարեկամների, հարազատների, որոնց հետ հանդիպելը շատ հաճախ չի ստացվում ցավոք սրտի, որ մենք պետք է այդ ուղությամբ աշխատենք։ Հիշենք, երեք ինչ օր էր, Ադրբեջանի ագրեսիայի օր, հայ ժողովրդի նոր ցեղասպանության փորձի, բայց արդյոք այդ պատերազմը ավարտվել է, թե պերմանենտ պատերազմ էր։ 90-ական թվականներից դրանից առաջ արդյոք ավարտվել է ապօրեն, անօրեն Թուրքի գործողությունները, արդյոք արևմտյան Հայաստանում է միայն եղել ցեղասպանություն, արդյոք նույն թուրքական բաշեբուզուկները ու ադրբեջանական այսպես կոչված, որ ազգ չէ ընդհանրապես, ընդամենը 36 թվականին ծլեց, հա, արդյոք նրանք չեն կատարել 18 թվականի սեպտեմբերի 15-ին, երբ որ մութ գործեցին Բաքուի մեջ, ավելի քան 30,000 հայերի կոտորածը, արդյոք 20 թվականի Նորուզ բայրամի, հա, օրերին նրանք չեն մտել հայկական Շուշի ու հայավեր դարձրել, արդյոք մենք դա պետք է ներենք, արդյոք մենք դա պետք է մորանանք, այդ հարցին պատասխանը մեզնից յուրաքանչյուրը ինքը իր առջև պետք է տա, հայլու առջև գտնվելով, և նոր միայն փորձի, այսինքն մենք մեր ճշմարտությունը մեզ պետք է նախ և առաջ պատմենք, ճանաչենք, հետո փորձենք տարբեր ազգերում ներկայացնել։ Երբ որ մենք խոսում ենք Ռուսաստանի մասին, Արևմուտքի մասին, Ֆրանսիայի մասին և այլն, և այլն, մենք մեր պատմությունից խրատներ չենք անում, դասեր չենք քաղում, նախորդ անգամ ինչին մեզ դա արժանացրեց, երբ որ մենք փորձեցինք արտերկրից փրկիչներ գտնել, նաև մեր նորագույն պատմությունը, երբ որ մենք երկրում, մեր երկրի մեջ փորձում ենք փրկիչներ գտնել, մեր փրկությունը մեր միասնականության մեջ է, մեր փրկությունը դրա մեջ է, երբ որ դու ինչ-որ բան ես քարոզում, դու նրան սրբորեն հավատում ես, դու ամբողջ կյանքն ես նվերում այդ ծառայությանը, դրա մեջ է, և եթե դու այդ գործի մեջ գտնում ես նաև համախողներ, իսկական ընկերներ, ապա ես հավաստիացնում եմ ձեզ, որ այդ գործը իզուր չէ, մեր ժողովրդի լուսապայծառ ապագան դեր արջևում է, և եզրափակելով ես մի կարևոր բան ուզում եմ ասել մեզ բոլորիս, մեր գործը արդար է ու հաղթանակը անպայման մերը կլինի, ես դրան սրբորեն հավատում եմ և ամեն օր աշխատում եմ, որպեսզի այդ հաղթանակը շուտով գա, և նաև գործընկերներ, կոլեգաներ, հայրենակիցներ, նաև ձեզնից ոչ թե խնդրում եմ դա, այլ պահանջում եմ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հաջորդիվ տեղի կունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիական նույնականացման քարտերու հանձնման արարողությունը Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի կողմէ։ Արևմտյան Հայաստանի քաղաքացի ըլլալը ինչ կնշանակե։ Կնշանակե հատուկ քայլ մնե, որպեսի առաջին մեր արմատները գաբենք և վերագայնենք մեր հայրենիքին հետ, սա ընդհանրապես նույնիսկ Թուրքի հայության համար շատ հատուկ կոզողություն մնե, որովհետև մեծ մասը նույնիսկ չեն իմանում իրենց արմատները որտեղից են, զիջումի պրոցեսը կշարունակվի, այդօր համար գաբը վերագայնենք հայրենիքին հետ, մյուս կողմեն իմանանք, որ ադբետության անդամենք և ոյև է չապով պարտականություններ ունինք ադբետության օգնելու համար, որ ինքը լինի և շոնակ է իր հեղությունը։ Ես գուզեմ կանչեմ դիգին Գայանե Տատևոսյան, իրականության եկեք մոտս, ես շատ պախտ ունեցա ճանապարհելու Արևմտյան Հայաստան դեգին Գայանե Տատևոսյանին հետ, շատ ուժեղ դիգին մնե, գիտե որ ժամանակ պետք է իր հումորը ներկայացնել, որպեսի քիչ մտետևանե
Tetevana ընտանուր մտնելորդը, նոսկով իր ուժը իրեն մեջն է եւ մեծ բադիվ ունիմ ձեզի փոխանցելու ձեր սերտիֆիկատը, որպես Արևելյան Հայաստանի քաղաքացի եւ ձեր ID կարդը։ Շնորհակալ եմ բոլորիդ, շատ հուզված եմ, շատ պատահորություն եմ, շատ շնորհակալ եմ։ Ուզի մինակ ներգայացնեմ ձեզի, ձեզի քիչ առաջ մեզի հետ էր գերեվա, որ ուրիշ աշխատանք կսպասի իրեն, դիգին Անահիտ Օհանյանն էլ կուզեի իրեն փոխանցեմ իր սերտիֆիկատը, որպես Արևելյան Հայաստանի քաղաքացի եւ իրեն ID կարդը։ Պետք է իմանաք, որ Արևելյան Հայաստանի ID կարդը ինքնավորոշման իրավունքներու մեխանիզմնի մեկն է։ Ասենք թե երբ կսենք ինքնավորոշման իրավունք, մենք ինչի մասին կխոսենք։ Եթե մենք չենք ստեղծել համապատասխան մեխանիզմները այդ ինքնավորոշման իրավունքը իրականացնելու համար։ Մասնավորապես Արաքած Լեռան Քաղաքը հաղթահարելու համար հայկական լեռնաշխարհի քաղաքները հաղթահարելու համար վկայականները կդրամատրվեն Դիգին Լիդիա Մարգոսյանին եւ Բարոն Տարոնյանին։ Այո։ Ինչ պատահեցա։ Դիգին Մարգոսյանը մեր լեռնային լեռնաշխարհի ատկան ծանոթ չի իրականության։ Եվ բայց ցանկություն ունեցավ Արաքած բարձրանալու 4100 մետրի։ Ես էսի փորձենք, անշուշտ փորձելու համար պիտի նախ քիչ բարաբես եւ հետո այդ պատասխանատվությունը իմ վրա զգվեցնեմ, որ մինչեւ գագաթը քեզի պիտի դանեմ։ Իր վրա աշխատանք տարավ եւ քայլ այլ քայլ տերինք մինչեւ Արագազի կադար։ Դեզի շատ ճաշտը դեր ադամ օնու շե Արագազ դարանունու զիվեսին է կադար։ Եվ Բարոն Սիմոնն ինքնալ եկեք մեզ վեր։ Իսկ դեր բայ Սիմոն Դարոնյան դա էշլիկետի իսկ մեր ապեր չկտակ զիվեսին է։ Ինչ կնշանակե Արագազ բարսանալ։ Արագազ դարնա ծրմանակ նե ալամագին։ Կնշանակե իմաստասիրություն։ Ու ինքի որ քայլ այլ քայլ բիդի աշխատիս եւ ուժեղանաս, որբեսի Արևելյան Հայաստանի խնդիրը, հարցը եւ պատասխանը անցնես գագաթին։ Ադամ դիջտելմե անլամնա գելիոր, քի դահա սոնրա Պատերմենիստանը այն զիվեսինը չփակ դահա կոլայ օսին։ Արագազը թոքրոց է։ Արագազ դաղը բուբիր օկուտ։ Այո։ Եվ մենք այդ թոբրոցի բոլոր քայլերը լավ կդիրապետենք, լավ գիտենք։ Մեր համակարգը համապատասխան ամպերություն ունի։ Եվ համապատասխան ուժ ունի Արևելյան Հայաստանի լուծումը Սեզի շուտով ներգայացնելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ամփոփ եմ։ Շնորհակալ եմ բոլորիդ մասնակցության համար։ Մենք շատ ուրախ ենք, որ դուք մեզ հետ եք այսօր։ Մենք ձեզ սպասում ենք Արևելյան Հայաստանի մարտահրավերների գիտաժողովին վաղը ժամը 11-ին Ագաթանգեղոց 2 հասցեում, որը կարող ենք շարունակել գրքին մեր թեմաները, ու հույսով եմ ակտիվ մասնակցությունը ձեր կբերեք։ Շնորհակալություն բոլորիդ մասնակցության համար։